Vurbel Serkin'in sefekri Sats merana bazur dur mesai sor yev tohumeziz bardis mer Vorbes yemek tohum merots barda banats Yemmi daniriz mezi porçutun al pırgiyaz mezi çaren Zikoy arkayutun yev zorutun yev park Havidiyan savidenit sammen İmastutun horisus durin simastutun Isparis hor her yev hosel yev korzel Araçı kua menanşam İçar horurtot sipanit sevi korzot pırgiyazis Եվ ողորմյա քո արարածոց եւ ինձ սպասма մեղիս ամեն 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 Ուրեմն սիրիներ այսօր մենք հրավիրած ենք սրբազանը որպեսի խոսենք կարևոր թեմայի մասին թեմամը որ մեզ մեր յուրաքանչյուրին համար կարևոր է եւ մենք եթե գիհիշեք եւ որ ուսումնասիրեցինք կորց արաքելոց Կիրկը մենք խոսեցանք եւ տեսանք առաջին եկեղեցվող կյանքը։ Շատ հետաքրքրական է մենք այդ բոլորը դեսնելով մենք նաեւ գուզենք իմանալ եւ այսօր այն ինչի մասին է որ մեր սիրելի պատրիարք հայրը պիտի խոսի, ինչպես սկսավ եկեղեցին սրբազան։ Առաջին եկեղեցին։ Ճիշտ այս է այսօրվա ինչ որ ցեզմե պիտի իմանանք եւ սորվինք սրբազան այս։ Այսինքն եկեղեցին շատ հստակի ձեռով սկսավ դեր Հիսուս Քրիստոսի 12 աշակերտները գանչելով։ Ուրեմն դեր Հիսուս ինքը ընդրեց, հարգավ թե ինչու համար այդ 12-ը ընդրեց, ուրիշները չընդրեց, որովհետև գիտենք, որ միայն 12-ներ չէին, 70-ներ գար, հետո Պենտեկոստը 120 հետևորդներ գային, ուրեմն դեր Հիսուս ինքը հիմնեց, ինչպես որ Պետրոսին գսե այս շայրի վրա, այս հավատքի շայրի վրա պիտի հիմնեմ իմ եկեղեցիս, եւ մահվան թուրները պիտի չհաղթեն անոր։ Ուրեմն, երբ որ դեր Հիսուս աշակերտները կազմակերպեց որպես փոքր համայնքը, անիկա օրինակ մներ Աբակայի մեծ եկեղեցին օրինակը պիտիլար։ Հրավապար Քորս Արաքելոցը Քրիստոսի եկեղեցի ծնունդի մասին կխոսի։ Այսինքն, եթե ծնունդոց կիրկը առաջության սկիզբը կպատմե, Քորս Արաքելոցն ավ եկեղեցու սկիզբը կպատմե, որպես նոր ստեղծագործություն, նոր արարածներ, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ մեր փրկությունը անհատական չէ։ Որքան որ մենք այդպես կգարցենք, բայց Աստված անհատապես չփրկեր երբեք։ Ուրեմն 5 դագարանի ժողովուրդը ընդրյալ ժողովուրդով, Իսրայելով կփրկվի։ Իսկ մենք կփրկվենք եկեղեցիով, եկեղեցին, որ Քրիստոսի խորհրդավոր մարմինն է, հետևաբար մենք միասնապար կփրկվենք եւ Աստված մեկ անձը փրկելու համար չէ, այլ դիեզեր կփրկելու համար ծրակին ու մշակածը, եւ դեր Հիսուս Քրիստոսի մահը եւ հարությունը այս նպատակին պիտի ծառայեր։ Հետեւաբար դեր Հիսուս Քրիստոսով սկսած եկեղեցին Պենտեկոստեի օրը ծունուն տարավ, երևերի դարձավ, աշխարհին երևերի դարձավ, եւ այսպեսով եկեղեցին ծնավ եւ 2000 տարվա իր առաքելությունը կշարունակե։ Անոնք, որոնք արդեն կարդացած են Քորսկ Արաքելոսը, ինչ պայմաններում մեջ զարգացած է, անիկա պիտի տեսնեն, միայն դե պետք է ուշադիր ուլանք մենք, Քորսկ Արաքելոսը նախնական եկեղեցին շատ քիչ մեկ մասը կպատմե, հատկապես Պողոս Արաքյալի հետ կապված մասերը, որովհետև քրողը, հեղինակը Ղուկաս ավետարանիչն է, որ բժիշկն էր եւ Պողոս Արաքյալի արաքելագիցներ։ Հետևաբար այս առումով մենք պետք է ուշադիր ընդլանք, որ եկեղեցիի լրությունը չպատմել Քորս Արաքելոսը։ Բայց մեզի շատ կարևոր դերեկություն ու գփոխանցը, թե առաջին եկեղեցական կյանքը ինչպես էր, եւ մենք այսօր ինչպես կտեսնենք այդ տարբերությունը։ Եվ երկրորդը, եւ հատկապես մենք մեր փոխական եղբայրներով կվիճապանինք եկեղեցի ինչու ինքնության մասին, մեկ բան չմոռնանք մենք,
Korsk Arakelosin Meç Merde Saz Batgeri Yerek Daregan Manuki Batgerne. Ուրեմն դակավին այսօր որոշ քրիստոնյաներ գսեմ որ միայն այդ պատկերին մեջ եղած եկեցի է բայց մեր 3 տարեկան պատկերը քաշեին եւ հիմա պատիարքի վիճակով գսեմ որ չէ այս 3 օրվա մանուկը եւ այս պատիարքը նույն բաները չեն փոքրը փոլորովին դարբերը փոլորովին սխալ է 3 օրվա մանուկը շիդակ է այդ է պատիարքը Հիմա եթե ասես որ այս մարդն է պատիարքը, պատկերները չհարմարեր իրարուն։ Ուրեմն երբեմն այս սխալը գնենք, մենք կար գնենք, նախնական վիճակին մեջ, սերմային վիճակին մեջ եղածը եւ արդեն գաղտնի դարձածը աշխարհի հաստատության վերածվածը, աշխարհի ամենահին եւ զորավորի հաճո հաստատության վերածվածը Քրիստոս եկեցին, այսինքն այո նմանություններ կան փախտալության եզրեր կան բայց նաև պետք չէ մոռանանք մենք այս 2000 տարվա սարկացումը հետավապար երբ որ մենք եկեցվո ուսուցումները վարդապետությունը ուսումնասիրենք միայն ավետարանով չենք մնար թարերուն տասքին վարդապետներ սուրբեր դիեզերական ժողովներ խոսերեն մտածերեն քրվերը եւ Եգեցին դեղային գերբով աշխարի ամեն դեղ տարբեր ասկերուն եւ լեզուներուն մեջ սարկացած է հետաբապար Կորսկ Արաքելոսի եգեցին մեզի օրինակ կրնա հանդիսանա բայց կարելի է որ չհանդիսանա ամեն ինչին մեջ այս ուշադրությունը պետք է նախ մենք ունենանք բայց հարգավթը կարևոր է որ մենք Կորսկ Արաքելոսը ուսումնասիրենք որովհետեւ հոն կսկսի ամեն ինչ գիտես դու համակարգիչներեն լավ կհասկնաս ուրեմն եթե քուլուխի շատ խառնվի համակարգիչին ռիսետ կնես ֆորմատսե գնենք սրբազան ֆաբրիկայի հին պաներու սիստեմը գերականգնեն այո այո բայց կորսկ արաքելոս այդ կորցին գծարայ եւ որ եգեցներուն քուլուխը շատ խառնվի Եվ ուսեն նոր սկիզբը այնադեն Կորսկ Արաքելոսին պետք է նային եւ հոնդե պետք է քննեն ինքսինք եւ հասկանան թե ինչ վիճակի է եկեցի Արորյան Սրբազան մեկ բան այսպես միտքս գուկա ես գարտացած եմ եկեցու հայրերեն մեկը որը գսե որ եկեցին խորքի մեջ սկսավ հարութենեն յետք Ուրեմն Հարութենեն իդ 40 օր Քրիստոս մնաց իր առաջագերտներուն հետ։ Եվ ճշպախտաբար ցավի սիրտ մենք չենք գիտեր այդ 40 օրերու ընթացքին ինչ կխոսեր Քրիստոս իր առաքյալներուն հետ։ Հավանաբար այդ օրերուն ինքը իրենց գուսուցաներ, թե ինչպես պիտի հիմնվի եկեղեցին, ինչպես պիտի լան խորհուրդները, ինչպես պիտի լա բադարակը, մգրդությունը եւ այլն։ Գսվի որ այդ օրերուն Քրիստոս շատ բան խոսած է առաքյալներուն եւ շատ բաներ սորվեցուցած է որոնք մեզի չեն հասած։ Այդ մասին ինչ գսեք պատրիարքայր։ Մենք մեր փրկության համար սկսպունկտ ունենք Աստվածաշունչին մեջ մեր փրկության համար դուն վերադառնալու համար բավական դեղեկություն կա մեզը։ Հետաւապար դեր Հիսուսի խոսքերն այնքանը արցանակրված է որքան որ մենք պետք ունենք եւ պետք է փրկվենք հետեւաբար իր արաքյալներուն սավ ասսո արքայության քաղնիկները քիտնալ սեզի դրված է ամենուն դրված չէ անոնց արակներով պիտի պատմվի հետեւաբար ես համամիտ չեմ որ Քրիստոս շատ բաներ սավ Եվ անոնք մեզ համար շատ կարևոր պիտի լայն, չէ, պիտի չլայն, մեր քուլուխը ավելի պիտի խառնեի։ Այո, այո։ Եթե այսքան քիչ քրություններ կան նոր դեկարանի մեջ, Եվ խառնված ենք արդեն։ Աղանդավոր ելած է։ Այսքան եկեցիներ բաժնվերան այդ քրություններ միջև, եթե Բողոս Արաքյալը 10 հատ նամակ եւս ունենար նոր դեկարանի մեջ, հավանաբար
Haberi sen dedik karakter yegeçsin. Բայց սպասան բադրիարքար այդ օրերուն ինչ եղած է, ինչ կգարձ է, Քրիստոս 40 օր ինչ հրավ աշակերտներուն հետ։ Այսին մենք մի քանի հանդիպումներու մասի մի են գիտենք։ Վերնադանը մեջ հանդիպեցավ մեկ անգամ, Պետրոսը չգար, հետո Պետրոսին հանդիպեցավ, հետո հավանաբար այսին իրենց հետ կշրջեր, գուդեր, գխմեր, այսին բավական հետաքրքրական բաներ եղած պիտի լան բադրիարքար։ Ուրեմն դեր Հիսուսը մեկ նպատակ ուներ, քանի որ իր հարության առաջին վգաները պիտի դառնային առաքյալները, ուրեմն ստիպված էր, որպեսզի վգաները իրենց միտքին մեջ կասկածին ու շույն ու չմնա։ Անոր համար մեկ անգամ երևել և հետո անհետանալ հարմար չէր այդ նպատակին։ Ուրեմն իրենց ուզեց փաստեց, որ ինքը մարդնապես հարություն արավ, ուրվական չէր, անոր համար գերախմեց, դդդեցավ, և նաև ցույց տալ ուզեր հարության զորությունը և հարություն արած մարմիններու ինքնությունը, ինչպես հրեշտակայինի վերածած է, մարդկային մսեղեն մարմինը, նյութական մարմինը, անոր համար աներևույթ կերպով սենյակին մեջ կհայտնվեր և հետո աներևույթ կդառնար և դակավին մահվան նշանները, վերքեր ու հետքերը իր մարմինին վրա էր, ուրեմն այդ բոլորը աշակերտները 100% համոզվեցան, որ Հիսուս հարություն արավ և այլևս նոր քոյավիճակին մեջ է, այս հարություն ըսված քաղապարը միայն մերելին վերստին կյանքի գալ քալը չէ, նոր մարմին ստանալն է, նոր կարողություններով, հրեշտակներու համահավասար հարություն արած նոր մարմին ունենալու կարողությունն է, որ կգնա ուտել, ուզածին չափ, հետո կան հետանա, ուզած տեղը գրնա ըլլալ, գրնա չերևիր դեղմը, բայց լսե ըսվածները, ինչպես Թոմասին ըսածները լսած է Քրիստոսը, որ հոն չեր։ Ուրեմն այդ բոլոր կարողությունները հայտնեց, որպես աշակերտները ելան աշխարհի ամենեն մեծ լուրը ըլլալով, ավետիսը ըլլալով, ասիկա տարածեցին, որովհետև մեզ համար ամենեն վատ բանը քիչ մի հիվանդանանք մենք, մահվան վախը գուկա մեր վրա։ Եվ երբ որ մեր սիրելիներեն մեկը մեռնի, մեր ամբողջ աշխարհը փուլ գուկա, մեր ամենեն փիլիսոփայական բահերը թուբի օրնատ թուբի մահվան դասը։ Ուրեմն մարդուն համար լավակույն ավելիսը այն է, որ իր էությունը գարերի է, որ չգործվի, ճիշտ հակարակը մահը այնպիսի բանը ընե, որ այդ գախարտներու ցբիկ այդպես կթբի և լույսեր արցագերով կփոխվի, բարձ մարդը իշխանուհի կվերածվի, այդպես էլ, այսինքն այս հարությունը մարդը այնպես պիտի փոխե, որ մարդը մարմինով նաև հավիտենական պիտի դառնա, և մահվան բոլոր այդ վախը կփարադի, անոր համար առաքյալները բոլոր դժվարություններով աչքի առնելով տարբեր մշակույթներում կացած են և ավետարանը քարոզած են մարդկության ամենեն մեծ ավետիսը ընդալով, որովհետև մահը մահով հաղթվեցավ, Քրիստոս հարություն արավ, ուրեմն ասիկա ես կգարձեմ, որ որպեսզի հաստատ հիմերու վրա ըլլա, Քրիստոս 40 օր ուզեց իրենց հետ այս կենդանի շփումը կատարել, ինչպես անցյալին հիմայալ այդպես էր, բայց հիմա այլևս փառավորված մարմինով այդ գնե իր աշակերտներուն, և իրենց ալ խոստում տվավ, որ նույն մարմինը իրենք պիտի առնեն, եթե հավատարիմ մնան մինչև վերջի և մեզի։ Այսինքն սրբազան, քանի որ խոսեցանք Քրիստոսի մարմնի էության մասին, թե ինչպիսի մարմնով էր, անմիջական կհայտնվեր, ովև է մեկտեղ, կլսեր, կիմանար առանց ներկա գտնվելու, գրնանք ասել նաև մեր հապշտակված մարմինները, այսինքն Քրիստոսի երկրորդ կարուստի ժամանակ, որ հապշտակություն դեղի պիտի ունենա, գրնանք ասել այդ մեր մարմինները միևնույն էությունը պիտի գրեն Քրիստոսի օրինագին հետևելով, թեպետ այսօրվա մեր թեման չէ, բայց քանի որ այդ մասին խոսեցաք։ Ես այդպես կհավատամ, որովհետև հարության զորությունը
Therefore, men come to the wing, Arten, Mer, Eutian, Bragarnek. Ait, Haruchan, Hadganishner, Yerpemen, Surperun, Yankin, Mechkades, Nankmen, Chipjat, So, Anabagan, Marmin, Nerug, Veras, Voros, Surperun, Mechanica. I think Mernele Hedo, Champujanar, Ait Marmin, Nergan, Ait Pes Surper. Marmin'in փոխանցված այդ ինչպես ասենք աստեցություն մենք այսօր ունենք։ Պարզապես մենք հավատքին այդ ուղղությամբ չենք նայեր, բայց հավատքը կփոխի մարդին։ Հետևաբար հարություն առած Քրիստոսի հետ մկրտությամբ միացած ամեն քրիստոնյայի էության մեջ փոփոխություն կսկսի, այսինքն մենք Քրիստոսի ժառանգագից հոր որդակիրը, որդեքիրը եւ Սուրբ Հոգի դաճարը գտարնանք։ Ուրեմն Աստուծո համար շատ դժվար չէ, հոնդե այդ փոփոխությունը մեկ երկվարգյանը կատարել։ Եվ Քրիստոս հարությունը շատ երկար չդեվեց։ Արավոտուն զորավոր փայլատակումով այդ փոփոխությունը կատարվեցավ։ Հետևաբար երբ որ մենք հափշտակվինք, արդեն սելը որ այս նյութական մարմինները չեն, որովհետև այլևս հափշտակված այդ երկինքի մարմինը պետք է երկնային մարմին ուղղա։ Հետևաբար երկնային մարմինին վերազված դիտենք, արդեն մենք պիտի փոխվինք սա բոսարակյալը։ Անո համար գսե վարգյանական պիտի փոխվինք, այսինքն ռոբեներու ընտածքին է որ պիտի բադայի այդ ամեն բանը։ Լավ, սրբազան, դառնանք մեր թեմային, եկեղեցին ինչպես կազմվեցավ։ Հիմա մենք կգարտանք առաքյալներու կործ առաքյալոցի մեջ, որ առաքյալները միասին կհավաքվեին եւ հաց կգիսեին կամ հաց կգդրեին, կպեգանեին։ Դա որպես խորհրդանիշ է բադարակին։ Այսինքն մենք կուզենք գիտնալ ինչպես էր այդ արարողությունը, սրբազան։ Ուսումնասիրած գլակ վստահ եմ։ Ես ուրեմն գկասկացին, որ միշտ հրիական պեսախին բեսար, որովհետև անիկա հատուկ արարողությունը ըլլալով Հիսուս ուզեց տոնել եւ այդպես իրականացավ, բայց հրիաները այդ պեսախի արարողությունը ամեն օր չէին կատարեր։ Ուրեմն պետք չէ մենք մտածենք, որ աշակերտներ քովի գուկային հաց կպեգանային միասնապար, անպայման վերջին ընթրիքի նմանությունը չէ։ Վերջին ընթրիքը Քրիստոսին գնեին եւ Հիսուսած էր քովքով եկած զատենը ասիգա ըրեք, բայց հոստե զորնակ քինիի ակնարկություն չկա։ Օրինակ, այո, միասին հաց կպեգանային, հավանաբար իրենց նորմալ ճաշը նաեւ կմատնա նշանիկը։ Այսինքն միասին հաց պեգանեին մեր միտքին մեջ ամիջապես արարողություն գուկա։ Այս միասին հաց պեգաներ միասին նույն գենցաղ պաշներն է, մտերմությունը ծույց տալն է։ Եվ որբես հավացույց սրպազան ծերայի սսածին բողոս հարակյալը գսե, եթե բիդիկակ անոթի միկակ, ծերդունը հաց կերեք և եգեք, որպեսի այնպես չստացվի դարբեր դպավորություն։ Այո, այսինքն հաց ուտելը ինքնին արդեն մտերմություն եւ խորհուրդ կստեղծի։ Մենք չենք տեսներ, որովհետեւ մենք ալ ավելի գետրոնացած ենք մեր մարմիններում։ Քոքովի եկած մարդիկ ինչ հոգեոր ճաշտ կստեղծեն, մենք չենք գիտեր։ Արոմ Հիսուս գսե, որ երկու կամ երեք հոգի։ Քոքովի կակ իմ աննովս ես ոն բիդլա։ Ինչու երկու, երեք, ինչու մեկ հոգի չէ։ Մեկ հոգի աուտազատենը Հիսուսը չկար, գուկա, բայց Հիսուս ուրիշ բան մսել գուսե։ Գուսե որ երբ որ դու քովքովի գուկա, արդեն խորհրդավոր բան մկսկսի հոգևոր աշխարհի մեջ։ Ընդալիք մը կգազմեք դու։ Հերավոպար նույն սեղանը շուրջը նստած, զուրուցող, միասին բուդուղ ուդող, ջաշ ուտող Մարկոս միջև հատուկ նկնոլորդն կստեղծեմ, մենք ամենքս ասոր փորձը ունինք, մեր կյանքի ամենեն երջանի պահերն են անեկա, արեգաններով շուչա բատված, ուրեմն Սամոսին սածեն մեզ եղբայրներում միասին ինչ ավոր է,
որովհետև Աստված ոն հավիտենական յանքը շնորհեց։ Ուրեմն թրախտային փամը կպատահի, եւ որ մենք սեղանի շուրջ բարեկամներով հատկապես հավատացյալ մարդոց բարեկամությամբ կնստենք եւ գուտենք, գխմենք նույն փաները կպաշնենք։ Եվ այդպեսով նույն փաները փաշնելը գատարյալ շրջան մը գնա։ Նաեւ մենք կգնանք հիմա գսուրուցենք, Աստծո խոսքերը գսուրուցենք։ Աստծո խոսքերը մեզ համար հաղորդություն ունի։ Նույն փանը գարնենք, թունալ գուտենք, սեսալ գուտենք եւ մեր բոլոր այս թիդորտներն ալ գուտենք։ Ուրեմն երբ որ միասին աղոթենք մենք, ուրեմն նույն հոգին մեր վրա է։ Իսկ միասին ուտենք մենք նաեւ, այնադեն մարմնավես ալնենք միանակ։ Եվ այսպեսով մարդուն երեք էությունը սեղանի վրա գկատարվի։ Անոր համար Սուրբ Պատարագիներ հավատքի ամենեն մեծ արտահայտությունն է, որովհետև ոնդե ամեն ինչ կա։ Աստծո խոսքերը մենք կպաշնենք, միասին կպաշտենք, Սուրբ Հոգին կգանչենք, եւ հաց ու քինի կա, եւ ամենքս անգե կուտենք եւ հոգեպես կշտանանք եւ կմիանանք Քրիստոսի հետ, այսինքն մեր եկեղեցի ուղղալը գլրանա պատարագին մեջ։ Անոր համար պատարագը շատ կարեւոր է։ Այսինքն պետք է այս ուղղությամբ մտածենք մենք, որ եկեղեցին Քրիստոսի մարմինն է, խորհրդավոր մարմինն է, մեր միասին իրազ ամեն ինչ կապը կհաստատի հավատացյալների միջև։ Եվ այդ կապը որքան որ մենք շատցնենք, այնքան լավ է։ Ուրեմն իրենք հաց կպեգանեի միասին, որովհետև մեծ ընտանիք ունեին։ Եվ հոգևոր ընտանիք ունեին։ Քորս արաքելոցը եւ այդ փոքր խմփակները, որ դակավին քրիստոնյա աշխարհին մեջալ, իստամական աշխարհին մեջալ գա, գրոնական համայնք մը, ինչ որ գնե գրոնական է։ Մենք սեկյուլար տարսած ենք, այսինքն մենք քորձեր ունենք, որ գրոնքի հետ կապ չունի։ Քորձեր ունենք, որ գրոնքի հետ կապ ունի։ Գիրակի օրը, երբ որ եկեցեն մուտքը քորձեմ, իմ գրոնական կյանքը սկսկսի։ Երբ որ օթոյիս մեջ կնստեմ, արդեն գլմննա անի, գա նոր կյանք մը գա ինձ համար։ Հերադեսիլ դիդազադենս, տարբեր կյանք ունի։ Հյուրը կանչած ադենս, եթե այդ հյուրը հավատացյալ չէ, դարբեր հարաբերություն ունի, հավատացյալ է, այդ դարբեր հարաբերություն է։ Ուրեմն այդպես կոմպարտման եղած կյանք է մերին։ Իսկ Հիսուսի հիմնած այդ համայնքը եւ բոլոր գրոնական համայնքները, ինչպես որ հիմա վանքերուն մեջ կա, ուղափար եւ գաթոլիկ վանքերուն մեջ ալավել այդ միապանդմունները, ամեն ինչ գրոնական է եւ ամեն ինչ աշխարական է։ Սատված չէ։ Հաց կերած ադենը աշխարական կորզնը չներ, փորը չգշտացներ։ Անիգալ գրոնքի արդահայտությունն է։ Երբ որ քեդինը գմակրե մարդը, հոն անալ գրոնական կորզնը իրան համար։ Զարայությունն է։ Հետևաբար կորզ արաքելուսի մեջ մենք ինչ կտեսնենք, սարգավակներ կնդրվին։ Ինչու՞, որովհետև աղքատները շատացած են, այրները շատացած են եւ անոնց պետք է խնամք տանիլ։ Ասիգալ գրոնական կորզը։ Ասիգալ Քրիստոսի ավանդն է, որ պետք է եկեցին գտարեն։ Ուրեմն արաքյալները չէին գնար մտածել, որ ասիգա իրենց կորզը չէ։ Չէ, իրենք ասեին, որ մենք շատ սփահված ենք։ Պետք չէ արքայքը ավետարանի կարոչությունը եկեցին, պետք է նա այս կորզը, որովհետև գրոնական կորզ ասիգա։ Հավատացյալի կորզ ասիգա։ Զատված չէ, միայն ավետարանը կարոզել չէ խոսքով, ավետարանը ապրել նաև, ավետարանին զարայել է։ Հետևաբար իրենց համար շատ հստակ էր, որ իրենց կյանքը ամեն ինչով հոգևոր կյանք էր։ Իրենց իրաց ամեն ինչ այդպես է։ Անոր համար գրոնական համայնքները գուզեն կազմակերպել ամենեն
toker nüteren unisk ait sistemi meç tınar. İnşbes vankerun meç gıcaşşes patcaşşas adenit mege avetaran yukartan. Hosi kareri çe ait vicagin meç. Hede vapar o nütagan yaşın het betke naev avetaran udes yev geraz ait hatsıt yev caşer betke ıntunis vor Asuzu barkevnernen şunur neren kesidir vats. Yev uremen ammen iş garka vurvats ait bir hamayın kayın yankin meç. Uremen Kristos'a ait pokrik hamayın kin meç al ait beser. Yerens arur yap nern al uneyi poke vur arın çutuyor. Şat pari. Մենք կշարունակենք ձեզ հետ սրբատան, միայն սեմ մեր ուննդիրներուն, ես անշուշտ ինչպես երեք հայտարարեցի, այս թեմային շուրջ միայն, եթե հարց ունիք Բադրիարք հորը, այս գաբով գրնակ մեզի միանալ և ձեր հարցերը դալ Բադրիարք հորը։ Բադրիարք հայր, նորեն վերաթարնակ, ուրեմն եկեղեցին այսօրվա մեր հասկացողությամբ ինչպես սկսավ։ Այսին առաքյալները միասին կհավաքվեին, գաղոթեին Վերնադան մեջ, հետո առաքյալները բաժնվեցան ծիրուցանեղան աշխարի մեջ, եկեղեցիներ հիմնեցին, հավատացյալներ հավաքեցին, մկրտեցին, անոնց հետ կհավաքվե, ինչ էր մթնոլորտը, ասա քիչ մը մեզի եթե այդ մթնոլորտի մեջ տնեք սրբազան Բադրիարք հայր։ Հիմա նախ եւ առաջ պետք է մենք Voy ve şarjum güzel usulüne sire baymanların aveli betke müdatsen tır tapatçarlar yev hokin. Voro ve de yerpemin ait artakin polor baymanları gırnak stersel aveliyor. Paysiyete ait hokin çıga nuyne çıga darfir. Uremin ayn hokin inçer anor betken ayil. Mega aiter vor hırya joğurtun meç, mez agıngalutun gar vor mesyan biri kar. Biri pırgiç bilirler, İsrail'e biri pırger irtişna mineren. Yev Yerusalem'i getun unen alov, renk ampoç aşkari vura biri işreyin. Mesyan aşkari takavor bilirler, yev kautun biri perer aşkari. Urem ays agıngalutyan plesvazeyin, Her hafta hoste miyayın nütaganı çer vor, irenk aşkarin bidi dirabedeyin hıryanere, Mesiyayı miçotsov, bidi azada kırveyin. Ay naev ays Mesiyan asso gadaryal nergaya susi çi bidirlar, yev irenz bidi patsatrer kahnikner. Hokevor usutsun bididar, bidi lusavorer, yev Kristos'e arake utiyan ammenen gare vor getnal ayter, yegazer vor bes luyus aşkarin. Ուրեմն եւ որ հրյա քրիստոնյաներու համար այս Հիսուսն ազողրեցի մեջ իրականացավ անոր մահվան եւ հարության ներկա եղան եւ այս դեպքերը հին գդագարանի քրություններով անոր լույսին մեջ ընթերնելու սկսան մեկնելու սկսան այնադեն իրենք լեսվեցան մեծ ցանկի նպատակով Այլևս իրենք հակեցած էին այդ նպատակով, ուրիշ նպատակ չէին փնտրեր։ Այդ այնպիսի հեղափոխություն կատարած էր, որ իրենց կյանքին մեջ կսեին, որ այս է, այս լուրը փոխեց մեր կյանքը, և այս լուրը պետք է ամեն մարդը պետք է փոխե, և պետք է մենք այս լուրը տարածենք Քրիստոսի իշխանությունը Արքայությունը պետք է ամեն մարդ իմանա եւ պետք է պատրաստենք մենք մարդկությունը Քրիստոսի երկրորդ քալուստին համար։ Ուրեմն իրենց մոտիվացիոնը այս էր։ Իրենք գուսեին որ անիգա փոլոր մարդկությունը լա։ Եթե օրինակ մտամ, եթե մեզ մեկը գտնե այս COVID 19-րդ եւ կամ մյուս վիրուսներու թարմանը եւ իր վրա փորձած լանիգա եւ 100% կփուշե, ասիկա մեծ լուր գլար այդպես, չէ՞։ Եվ այսինքն անիգա ունեցող մարդ եթե մարդ է,
Hoşte Aysorvan İnspesen Kujişka Kirutyan Ingerutyunlern Anmets Vormiyan Tramşayı Gusen Pais İraves Markutyan Okner Gusen Çembaher İrens Gusen Aniga Daratsel Gusen Aniga Dal Ampoç Markutyan Որովհետև բարի լուրումն է ASCII-ը։ Ուրեմն այս նպատակը ունեին եւ դեր Հիսուս անոնց շատ հստակ գիծերով սա որ երբ որ իմասիս պիտի երթակ եւ պիտի խոսիկ, պիտի վգայեք առանցին պիտի չերթակ։ Այսինքն ծեր երթալը միայն ծեր մտքի հանճարով, ծեր հավատքով ներիկ փամուչը աստուծո զորավոր օխնությամբ պիտի ունեք այդ սուրբ հոգին պիտի կա առանց այդ սուրբ հոգին քալու սերտեղը պիտի նստիք միայն պիտի սպասեք պիտի ավոթեք քով քովի գրնակ կալ իրար հետ սուրբ գիր գրնակ բաշնել բայց իմ վկաները սպիտի չլակ որովհետև իմ վկաս Եթե պիտի թարնա մեկը, պետք է իմ սասները ինքը ապրած պետք է ունա։ Եվ թերևս ամենը մեզ վտանքը քրիստոնեության համար այդ էր, որ քրիստոնեությունը անմիջապես երկրորդ թարեն սկսյալ, կամաց-կամաց դարձավ փարիսեցիության։ Այսինքն, ինչ էր փարիսեցիության։ Նիկոդիմոսը բարի մարդ էր։ Նիկոդիմոսը չիտուն մարդ էր։ Բայց իր լսածները, իր գարտացածները կսորվեցին։ Այսին աստուծո մասին գխոսեր, բայց քրություններեն գխոսեր։ Աստուծո մասին գխոսեր, իր վարդապետներուն սորվեցուցածները կսորվեցին։ Հետևաբար աստուծո վերապերյալ առաջին ցերքի փորձառություն չուներ։ Աստուծո մեջ ծնած չէր։ Հիսուս գսեր, որ դու փամ մը գխոսիս, որ չես ապրեր անիկա։ Գխոսիս աստուծո մասին եւ չես գիտեր, որ այդ աստված մարդոն մեջ են գծնի։ Մարդը անոր մեջ գծնի, դու չես գիտեր ասիկա, չես ապրած ասիկա։ Ուրեմն ինչ կսորվեցնես դու։ Քուսովեցուսածը քեզի չի ծարայեր։ Չես կրնար մտնել աստծո արքայության այս վիճակով։ Սուրբ քրություններուն հավատալ չի փավել։ Սուրբ քրություններուն այդ պատմած պետք է ապրիլ։ Եվ ասիկա գսե նոր պամմը չել իսրայելի վարդապետնես ասիկա չես գիտար դու։ Ուրեմն Քրիստոս չեր ուզել, որ իր աշակերտները, իր լսածները պատմեն։ Հիսուսի աշակերտներ միայն Հիսուսին յանքին մեջ իր դեսածները, վկայեղածները պատմեն։ Հիսուս չէր ուզել, որ միայն երթան եւ իր հարության մասին խոսին։ Հիսուս ուզել, որ իրենք երթան աստված պատմեն։ Այնպես աստուծմով պետք է լեցվին, որ իրենց վկաները պետք է լան։ Եթե որ հարցնեն, թե ուրտեղ են պիտի իմանանք, որ Քրիստոս գաբրի, Անուն պետք է ասեմ, որ նայեցեք ինձ, Քրիստոս իմ մեջ սկաբրի։ Ես եմ փաստը, ես եմ։ Հետևաբար սուսավ, ցեր դեղը պիտի գնանք։ Սուրբ հոգին պիտի ստանանք։ Այդ սուրբ հոգին պիտի կա ցեզի խոսեցա անոր մասին, այդ սուրբ հոգին պիտի կա ինձ մե պիտի առնե ցեզի պիտի դա, ցեր ուսուցի չի պիտի ըլլա, Մխիթարի չի պիտի ըլլա, ցեզի ուշ պիտի դա, լեզու պերան պիտի դա, թակավորներու, գուսակալներու արչե պիտի ելլեք, պիտի խոսիկ, քաչապար, իմ ռացներես ավելի մեծ հրաշքներ պիտի կորզեք այս սուրբ հոգիով, առանց այս սուրբ հոգիի չեք կրնալ իմ վկաները ստանալու։ Այդ սուրբ հոգիի աստեցիկ կորզունեության պիտի երթակ եւ իմ վկաներս պիտի ունենք։ Եվ մենք փորձ արակեուսի մեջ ինչ կտեսնենք, երբ որ Քրիստոնյաները ովև քաղաքը մտնեին, գսեին, որ աշխարը դակն ու վրա ընող մարդիկ խոսալ եկան։ Եկան, հիմա ինչպես այս մարդիկը փիսոփաներ չէին, մեծ քրտյուններ դեռ չէին, այսինքն
Metstram çuneyin, panak nero çeyin mıt nerayt kaakin meç. İn çuneyin. Miyayn irens peraz avedaranı çe anega. Miyayn irens hosaz hoskı çe. Ay irens hosaz hoskı neçuk kanknoğ, zoravik kanknoğ astusmov miyasin gımıt neyin. Yev onda irabes aynbisi tepkel gıbada her vor. Ուրեմն մարդիկ կհամոզվեին, որ ճշմարտություն կա այս մարդոց ասած խոսքերում մեջ։ Եվ նաև, գիտեք, ավետարանչության մեջ սկսպունք կա։ Մարդիկ եթե պիտի համոզվին, խոսքերու վարբերությամբ չեն համոզվես։ Պատմողեն լսողին փամը պետք է ցատկե։ Պետք է բարակվի, փոխանցվի, այո, փոխանցվի անիկա, իր աչկերեն, իր ցերկերեն, իր մարմինեն, իր աուրայեն, թամ պետք է անցնի, փոխանցվի այդ էլեկտրական, եւ կորս արաքելուցի լավակույն գոմը այդա որ մեզիքսե որ անիկա սուրբ օքի է, այո, մարդուն անհատական քարիզման չէ, անորամար բոս այկերսը մեր խոսքը ցեզի մարդկային միտկով անոր համոզման չեղավ, չեղավ, Սուրբ Հոգի զորությամբ եկավ։ Ուրեմն դեր Հիսուս ասիգա գսեր, գսեր որ դուք նախ պետք է իմ խոստացածներս դուք պետք է ձեր անձին մեջ ունենաք։ Անգերո իմ վկաներս կրնակ դառնա։ Որովհետև դարբեր բան է դեր արմեն, որ մենք Քրիստոսի խոսքերու վկաներ կդառնանք, և դարբեր բանը մենք Քրիստոսի վկաներ կդառնանք։ Ինչ է դարբերությունը։ Քրիստոսի խոսքերու վկաներ դառնալու և Քրիստոսի վկան դառնալու դարբերությունը ինչ է։ Քրիստոսի խոսքի վկաները դառնալու դա ոչ թե միայն մեր խոսքով գարդահայտվի, այլ Քրիստոսը մեր մեջ պիտի լինի, որ մենք անով արդահայտենք։ Այսինքն վկայություն, այսինքն Թուն ալիեսալ աստվածապանական գրթություն ստացան։ Որոշ չափով։ Ես որ շատ լավ գիտես, որ ուսուցիչը հավատալու պետք չունի այդ դասերը տալու համար։ Մեկը գնա, որ գա, անի գփոխանց։ Եվ աստվածապանության դասը գրնա սորվեցն է, որովհետև գիտություն է։ Այդպես չէ։ Այո։ Բայց աբրված խոսքը անշուշտ է ավելի ծյուրին գփոխանցվի։ Այո։ Բնականաբար։ Բայց աբրված խոսքը, աբրված խոսքը ոչ թե մեր փարոյական ուժով մեր ապրելու ճանաչ խոսքը, խոսքն է։ Խոսքը արագելուցը գսեմ էսի, որ աբրված խոսքը, աստծո խոսքը այն է, որ աստված գսե, որ ցեր բոլորը ես մարգարեներ բիդլնեմ։ Մարգարեն ինչ էր, ընդրյալ մարդ էր հինգ դագարանի մեջ, որ աստծո հոգին անոր հետ միայն հադուքարապերություն ուներ։ Անոր իր խոսքերը գպերեր, անոր միջոցով ռաշներ ցույց կդրվեր, ամենուն դրված չէր, բայց Պենտեկոստը եւ աստված գսե, որ հիմա ես կուզեմ, որ իմ բոլոր որդիներս, աղջիկներս, երիտասարդները, ձերերը, բոլորը այդ մարգարեական երազներ դեսնեն, մարգարեանան եւ այլ մարավանդ վերջին օրերու նշաններ են ասում։ Այո։ Սրբազան, մենք ըստ երևույթի մեզի միացողում ունենք։ Ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք։ Լսվում է իմ ձայնը։ Այո, այո, լսվում է, հրամեցեք։ Աստված օգնական սիրելի պատրիարք հայր, Աստված բարձր, օգնացեք Տեր հայր, Աստված օգնեք, շատ ուրախ ենք ձեզ կրկին մեր եթերում տեսնելու համար։ Մեր աղոթքն ու խնդրանքն է, որ Աստված ձեզ բավարար առողջություն տա, որպեսզի դուք երբեք չբացակայեք մեր եկեղեցու անդաստանից ներս բացերը լրացնելու համար։ Ձեր խոսքի կարիքը չափազանց շատ ունենք։ Դուք նախորդ հաղորդաշարից արդեն ծանոթացաք, որ մենք ունենք հանապազորյա հաց հաղորդաշարի համայնք Տեր Արմեն քահանայի շնորհիվ, արդեն ունենք այդ համայնքը ձևավորված։ Եվ ես չափազանցություն չի լինի, եթե ես հիմա համայնքի անունից ինձ իրավունք վերապահեմ ասելու, որ
մեր ցանկությունն է, որ դուք շատ հաճախ լինեք մեր եթերում։ Ձեր արմենում ես տալիս է բավարար հոգևոր հաց, բայց դուք ասացիք, որ երբ որ կա համայնք, գիտեք, որ համայնքի համար եք խոսում, այլ է, երբ հոգևորականը խոսում է, կարոզում է ընդհանուրի համար, դա այլ է։ Հետևաբար մենք հիմա ունենք մի ձևավորված համայնք եւ այդ համայնքը էլի ինձ իրավունք վերապահեմ, ասեմ, որ գաղճ վիճակում չի, տաք վիճակում է, որովհետեւ Տեր Արմենոտ կարողացել է մեզ հասցնել մի տեղ։ Հիմա ճիշտ ասեք, դուք ուզում եք միշտ Ցահակ Պատրիարքը կա եւ Տեր Արմենին ավելի քիչ լսեք, այնա ծեր ասածը։ Չէ, դուք գիտեք, որ այդպես չի, Ցահակ Պատրիարքը գիտի, որ այդպես չի։ Մենք ուզում ենք, որ ունենանք եւ հաց, եւ հացի հետ մի փոքր պանիր, տարբեր ենք ուզում։ Ուզում ենք, որ Ցահակ Սրբազանը ուրիշ տեսանկյունից մեզ կարող է արթնացնի։ Դուք ուրիշ տեսանկյունից կարող եք արթնացնել, քանի որ այսօր խնդիր կա ամենտեղ, բոլորս գիտենք հացնելու բան չի, եւ պետության մեջ, եւ եկեղեցու մեջ, եւ ընտանիքում, եւ անհատի մեջ, մեր մեջ եւ մեր համայնքի մեջ, եւ մեր համայնքն էլ կարիք ունի զորանալու։ Դրա համար, քանի ավետարանը շատ դռներ ունի, որ պետքա բացվի, ինչքան շատ հոգեվորական բացի մեզ այդ դռները, մենք ավելի շուտ կարող ենք ներս մտնել։ Ուրեմն մեր խնդրանքն է, Պատրիարք հայր, որպեսզի դուք չմերժեք եւ շատ հաճախ լինեք մեր եթերում։ Ես մեր համայնքի անունից եմ խնդրում, ինձ իրավունք եմ վերապահել, չգիտեմ Տեր Արմենը ինչպես կընդունի եւ համայնքը։ Բայց հիմա մի բան եմ ասեմ ու ավարտեմ, երբ որ Տեր հայրը հայտարարեց, որ ափսոսում եմ, բայց Պատրիարք հայրը չի կարող այսօր ներկա լինել, մի ակնթարթում այս մեր նամակների տեղը, որ կա, մի ակնթարթում հազարավոր աղոթքներ հնչեց։ Եվ սա Աստծո նախախնամությունն է, որ Պատրիարք հայրը եկավ եւ ասեց, ես միանում եմ։ Եվ մեր աղոթքները, այս աղոթքի ուժի վրա երբեք ոչ ոք չի կասկածել, ոչ ոք։ Աստծո նախախնամության վրա առավել եւս։ Ահա Վասիկ, սա հրաշք չէ, որ Հայաստանից, Եվրոպայից, Պոլսից և ամբողջ աշխարից կապ կա եւ միասին խոսում ենք։ Խնդրում ենք ձեզ, որ դուք մեր համայնքին ոչ չթողնեք։ Չէ, այո, ներ ներկայությամբ թող մեր համայնքը միշտ հոգևոր աճ ունենա, այսինքն եւ Տեր հայրին սատար եղեք, որովհետեւ Տեր հայրը ստեղծեց, կառուցեց, օգնեք մեր, գոնե այսքանս, ինչքան որ կանք, այսքանս Ես իմ համայնքին, որ զարայած եմ դարիներով, եւ երբեք գիտեք, այդ համայնքները մեծ համայնք չուլար։ Նույնիսկ Եգեիցին մեջ Աստծո խոսքը լուրջը արնողները փոքր են։ Դարօրինակ գնա երևին, բայց Եգեիցին մեր մեջ այնքան մեծ է, որ գրեթե ասկին հետ նույնացած է։ Հետևաբար այդ եգեցին մեջ Աստծո խոսքով սպավող, անիգա սիրող, անոր անուսմով սնվող ուսողները փոքր թիվ կգազմեն։ Եվ այդպես է Քրիստոսն ասավ, որ ով փոքրիկ հոտ մի վախնար, հայրը հաճեցավ արքայությունը ցեզի տալ։ Հետևաբար ընդրված ըլլալու սկացումը այդ է արդեն, այսինքն թուն երբ որ գնդրես Աստված, Աստված ալ քեզ գնդրե։ Հետևաբար մենք բոլորս գիտենք, որ քրիստոնյաները տարբեր ծնունդներ ունեն։ Եվ ամենեն կարևոր ծնունդը խոսքեն ծնվել է։ Այսինքն Աստուծո խոսքեն ծնվել է։ Անիկայա դարօրինակ կերպով եղբայրներու և քույրերու գվերացե մարդոց, որ ասկյալ գպատկանի Անիկա։ Ես երբեմն իմ եգեցիս մեջ, նույնիսկ ծեսի մեջ, երբեմն քովս գտնվողները այնքան հերու գսկան, որ եւ երբեմն օտար մտնոլորտներու մեջ եղած եմ, լեզուն ալ չեմ հասկնար, բայց իսկացածը, որ ասունք իմ եղբայրներս են, քույրերս են այս մատիրը, որովհետեւ կհասկնաս, որ այդ խոսքեն զնաց են, այդ խոսքը կարևոր են, այդ խոսքը իրենց կյանքի կետրոնը դնեն, եւ
մարդիկ գսկան այդպիսի ուրիշներ գսկան եւ այդպես կապ կհաստատվի այնպես որ ցեր եւ իմ միջեւ դեր արմենի եւ սահակ պատիարքի միջեւ եւ ուրիշներու միջեւ հաստատված կապը այս է որ աստծո խոսքեն ծնացենք այդ խոսքով եղբայրներ եւ քույրեր դարձասենք հետեւաբար իրարու գարոդու ունենք ուսենք իրաց իրար մի արնել որովհետեւ աստված երբեք իր շնորհները մեկ մարդու վրա չի տապած կորինթացիներու եւ օրնամագը գարտակ գահասկնակ որ հոնդե բոլ սարակյալ քիչմը այդպես ստորաթասության փարթույթ կստանա աբոսի արչեւ սորոնակ աբոսը իմաստուն մարդ է իր մը ավելի լավ խոսող է պետրոսին արչեւ քիչմը ստորաթասության փարթույթ ունի բոլսը որովհետեւ Պետրոսը առաջին առաքյալն է։ Ինքը Քրիստոսը չէ տեսած նույնիսկ։ Բայց Աստված Պետրոսին ալ, Ապոլոսին ալ, Բոսին ալ դարբեր շնորհներ տված է, որպեսզի իր հարստությունը ցույց տա մեզը։ Հետևաբար այնպես որ ես ձեզ իմ արներիկներ ունեմ, դուք ինձ մե ունիք, դեր արմենեն սորվերիկներ ունիք, ես իմ Փաշինս գտամ փոլոր հավատացյալ եղբայրներ եւ քույրեր աթամանտներ են եւ օրույսը զարնե ամեն մեկը դարբեր քույնով դարբեր դսպղումով գշողշողը այնպես որ մենք փոլորս աստուծո մեծությունը եւ հարստությունը կփաստենք իրարու եւ աստուծո հոգին աստծո խոսքին դված իմաստությունը Եվ որ մեր մեջ են գանցնի մեր յանքի փորձառությամբ կմիանա ուրիշին համար սնունդի գվերացմի։ Պատուհաններ կփանա։ Հետևաբար Աստծո խոսքը ես դեր արմենի աչքերով տեսնելու կսկսեմ։ Աստուծո քաղնիկները ուրիշ մեկ եղբոր թերնեն գլսան։ Կարդացած մեկ քիրքես կարնեմ այդ լույսը, այնպես որ ասիկա մեր հարստությունն է։ Միայն քույր ծովիկ քեզի եւ մեզը սո փոլորին ես սկսուցացում ունի այս կորձերու մեջ խնդրեմ սխալ մի հասկնեք բայց մոլութիան գոմնալկա այսին աստծո խոսքերը լսելու այնքան գսիրենք որ Շառնակ նոր թամ մը գուսենք լսեր։ Շառնակ նոր թեմք մը գուսենք տեսներ։ Շառնակ մեզ զարմացնելիք այդպես խորունքի մաստություն գուսենք։ Եվ երբ որ որոշ մեկ մարդուն հետ անիկա արդեն դարիներով գհետևինք, նորմալի կվերածվին, արդեն գսենք որ մեզ նոր թամ մը չի դարասիկա, ուրիշ մեկուն յետևեն երթանք մենք։ Ուրիշ քարոզիչ մը կփնտրենք։ Ուրիշ եւ այդպես ինչպես ասենք ինչպես մարդիկ թմրեցուցիչներուն կապված կնան, այնպես ալ աստծո խոսքը լսելու կապված կնան լավ, անգե հաճույք կնան արնել, ինչպես երկերը լսել հաճելի է, որովհետև բոլոր երկերը հաճելի չէ, այդ երկին գրթությունը պետք է ստանաք, չէ՞, թասական երաժշտություն լսելու համար այդ գրթությունը պետք է ունենանք եւ անգերո հաճույք կանեց սեր ականչանգը հիմա աստծո խոսքերն ամեն մարդ հաճույք չարներ որովհետեւ այդ գրթությունը չունին չի մտներ բայց մտնողը եւ այդ հաճույքը առնողը մեծ վտանգի տակ է անիկա հաճույքը լավն է մնա ես կարող եմ մի բան ասել այո խնդրեմ ուրեմն երկար տարիներ ավետարանի ուսուցումը ես նայել եմ անշուշտ ոչ մոլության առումով, բայց երբ ամեն օր այդ ուսուցումը կա, մարդը մի տեսակ իր ճանապարհը չի շեղվում։ Այսինքն հիմնականի մեջ մնում է, եթե առավոտյան հիմա մեր հանապազորի հացը կա, ամեն առավոտ սպասում ենք, որ հանապազորի հացը լինի, վերցնենք մեր հասանելիք դասը եւ դրա լույսի տակ շարունակենք մեր մնացած կյանքը։ Իմ ասելիքը սուղակի նայր, որ մշտական լինի, անդադար լինի, շարունակական լինի, որ խոսքը երբեք մեր ականջներից չդադարի։
իմ ասելիքը դա էր, բայց ես ձեզ լիովին ճիշտ հասկացա։ Շնորհակալություն Դիգինձովիկ ձեր զանգի համար, ձեր մասնակցության համար։ Սիրելիներ, ովքեր գուզեն մասնակցին, հարց ուղղեն Սրբազանին, սիրով ես ձեզի լինքը դեղատրեցի, այնպես որ գրնակ մտնել, մենք վերադառնանք մեր թեմային Սրբազան։ Մենք կտեսնենք այսօր եկեղեցվող խորհուրդները Սրբազան, ինչպես օրինակ առնենք բսակը, բսակի խորհուրդը։ Այսօր ինչպես ձեր մոտ գսեն տանտանալի է մեր բսակի արարողությունները եւ այլն, բայց ես վստահ եմ ժամանակին առաքյալներու շրջանին Սրբազան քիչ ավելի դարբեր գերբ ուներ, դարբեր խոնարհություն ուներ, դարբեր մոդեց, ինչպես կբսակվեին օրինակի համար Սրբազան զույգերը։ Ուրեմն հրեական մտոլորդը եւ հեթանոսական մտոլորդը եւ մշակութային վիճակը պետք է ուսումնասիրել, այսինքն ես ալ այդ մանրամասնությունները չեմ գիտեր, որովհետև գիտես, բսակի խորուրդը դարբեր է, բսակի ծեսը դարբեր է, այսինքն բուն եգեցին մեջ դարբեր կբսակվին, հայ եգեցի մեջ դարբեր կբսակվին։ Նույնիսկ նույն հայ եգեցվո մեջ դարբեր դարբեր ծևով են, դարբեր ծևեր ալգան, որոշ դարբերություններ կան, այսինքն այդ ծևը մնայուն չէ, ժամանակի ընթացքին կփոխվի, մշակույթին կապված է, որովհետև ոչ մեկ գրոնք եկած ադենը բոլորովին բարապ մտնոլորդը չի գտներ, իրմը առաջվան գրոնական ավանդություններ են գաստվի, ինչպես որ մեր եկեցին ալ աստվեր է, ինչպես որ դեր Հիսուսի ծնունդը արևմուտքին ինչու 25 դեկտեմբերին կդոմվի, շատ հստակ հեթանոսական արմատներ ունի անիկա, որովհետև մարդիկ կդոնեին արևի ծնունդը, ուրեմն քրիստոնյաներ ալ կտեսնեին, որ լավ կդոնեն արևի ծնունդը, եւ ասին, որ մեր արևը Հիսուս Քրիստոսն է, ինչու մենք վատ պիտի դոնենք, պետք է մորցնել տանք արևի ծնունդը, Հիսուսի ծնունդը լավ պետք է դոնենք մենք, ասիկա, եւ դոնումը գրդեցին, միայն մարդիկ չեմ գրդել, դոնալ գրդեցին եւ քրիստոնեացին, ինչպես օրինակ մենք Վարդավարը օրինակի համար, Վարդավարը Փանանիկը, այո, այսինքն անոր համար մարդիկ ինչպես կբսակվեին, ինչպես կթաղվեին ժամանակ, այսինքն որոշ երկրներ կան, որ թաքաղին վրան կփանան, որ ժողովուրդը տեսնե արարողությունը, այստեղ Եվրոպա, այո, մենք ոստե կկոցենք, այսինքն ասիկա Սուրբ Գիրքի մեջ չենք գնար մենք հաստատել, որ այսպես պետք է լինի այն բանման, ուրեմն որոշ մարդիկ հողին կհանցնեն, որոնք մարդիկ ինչպես ասենք շրիմներուն վրա մեջ գտնեն թակաղով գմը, այսինքն հողին ուղագի չեն հանդպիր, որոշ մարդիկ գայրեն իրենց ծիածը, այսինքն ասոն ինչպես ասենք դարբեր ավանդություններ են, մշակույթներ են, կրոնական մշակույթներ են, բայց անպայման հավատքին էության հետ կապ չունին։ Քանի որ խոսեցաք դիահերցման մասին, Սրբազան, այս հարցը ինձ շատ գովի, այս դիահերցման հարցը, ինչ մոդեցում ունիք դուք անոր։ Մեր եկեղեցին ընդհանուր բան հայտարարություն մը չունի, այնպես որ դա մնացած է յուրաքանչյուր հոգևորականի գարձեկտե համացայնության կամ մոդեցման, դուք ինչպես կմոդենաք այս հարցին դիահերցման։ Հիմա նախ եւ սաբի դե հարցն ենք մենք, ինչու քրիստոնյա երկիրներում մեջ ասիկա մեջտեղ ելավ, որը 100 տարի առաջ չկար ասիկա, ասիկա հերու արևելյան կրոնական սովորույթներ են, հնդիկներու, բուդիստներու սովորություն է, բայց ինչու համար ելավ 20-րդ դարու վերջին երկրորդ կեսեն հետո, որովհետև քնակչությունը շատ սավ եւ թաղերիկ մարդ թաղերիկ տեղերը նվազեցան քաղաքում, եւ նաեւ ինչպես ասենք անաստվածությունը շատ սավ, այսինքն մահը վերջ տեսնող հասկացություն մը գար, հետեւաբար իրենց համար մահը ավելի ռոմանտիկ ծավ ստացավ, ուրեմն մենք եթե պիտի մեռնի իր մարմինին հետո ինչ պիտի լա
gare vorçe. Porodov aylavız vochin chatsav ait martin. Hedavapar gareli aniga tiazzunutyan hamar korzatsel. Anor organneri uish megun pohansel. Ayrel. Poşin sprel. Այս ինչպես ենք ռոմանտիկ հասկացությունն ա դերի եկավ եւ արդեն մարդիկ միշտ քերեզմանի վախ ունեն այսինքն քերեզմանի մեջ պիտի մեռնիկ որթերը պիտի ուտենսես եոսալ գրագը պիտի ուտեի իրենց կամած կամած այդպես պիտի շատ քեր պիտի թարնակ հասկացակ բայց գայրիս մեկ անի մեկ Sağ olun, ne kan kame. Ne kan kame, gülümünden benim. Poşu gitarınız. Aysin 25 tarihi meç bir de tarnayır. 25 var yanın meç. Poşu gitarınız. Uremin martikası orası ki aveli türüne, aveli eşane, aveli heşte, yev deri hıntırçe, gırnaz amanın meç arner, yev kusenya gitmeç tünelani gaya. Yev kus sirazıt, ait շատակները միշտ քեզ հետ կգա։ Այսինքն ռոմանտիկ մոդեցում եւ բետքեն զնաց, քիչ մնալ բետքեն զնաց հասկացությունը եւ նաեւ հավատքի քրիստոնեական հավատքի փլացումն է։ Որովհետեւ քրիստոնեությունը կը հավատա մարմնական հարության։ Այսինքն քերեզման մը ունենալը ինչպես ենք փախտ մնա քրիստոնեայի համար։ Հա քերեզման չունենաս ների բամբ չգա։ մեր 1.5 միլիոն նահատակները քերեզման չունեցան, անոնք մեզ ավելի փախտավոր են հարության օրը։ Բայց եւ այնպես քերեզման մը ունենալ փախտավորություն է քրիստոնյայի համար։ Որովհետեւ հավատք մը ունի, որ մեզ գսե, որ քերեզմանները պիտի փածվին եւ մեր ելները հարություն պիտի առնեն։ Հետևաբար այս ավանդությունն է եւ Քրիստոնյա մը պետք է ուզե թաղի քերեզմանի մեջ։ Եթե չունենար անիգա, դարդար հարցը։ Բայց վերջին իր մարմինը, իր հարության հույսը ցերքեն գառնե, չէ չառնե։ Անի բիդե հարցնեի։ Որովհետև առաջին քրիստոնյաները միայն չէին մերսներ։ Գիտեին այս հարության քաղապարը, գայրեին։ Գայրեին, այո։ Ինչու՞։ Ah, the same word to Gavadak or Bidim Mernik and Yeda Harutu Dani. Yes, says he. I ring on your head. I'm going to skank. Shadji, shadji. Remon, I think. Yet a same word. Tiaga Gizuma, Mer Hokevor Purgutun with Anki Mechkatun, eh? Հարցում այդ է, որ ինչպես վտանգի մեջ գտնում է։ Օրինակ մեկը, որ ձովի մեջ խեղտվեցավ եւ ցուգերը իր մարմինը գերան։ Այո։ Անալ հարություն պիտի առնի, այնպես որ թիա երձումը միևնույնն է, բայց անշուշտ է մենք եթե հնարավորություն ունենք, ինչպես ասիք Բադրիարքայր, մենք մեր քերեզմանը ունենանք, ուր որ պիտի տաղվենք ավանդապար եւ պիտի հարության օրվանը սպասենք, անշուշտ է շատ ավելի լավ է, իսկ անհավատի համար թե դիա հերցված է, քերեզման տրված է, ծովն է տված է, բնականաբար իրեն ոչ մեկ տարբերություն չներ։ Մենք մեկ հատար զանգ մունինք Սրբազան միացողը, եթե թույլ գուդակ, եթե հարց ունի։ Ողջույն ցեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք։ Բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Բարի լույս ձեզ, միանասեմ ձեր նկարը չկա, բայց ձեր ցայնը լսում ենք, ոչինչ, եթե ուզում եք ցայնային հարց տալ։ Կամերան ճիշտ ասած չեմ կարողանում շրջել։ Ոչինչ, ձեր հարցը ուղեք Սրբազանին, հրամեցեք։ Շատ ուրախ եմ նման հանդիպումների համար, շատ վերջին ժամանակները Թուրքիայի մեջ պատրիարքի պակասությունը համայնքի վրա մեծ ազդեցություն էր ունենում, դա ցավալի էր եւ փաստ էր։ Ուղեմ իմ հարցը։ Մենք խոսեցինք Սուրբ Հոգու մասին եւ Սուրբ Հոգու գործունեության մասին, որ մարդիկ պետք է Սուրբ Հոգով լցված լինեն եւ կարողանան իրանց խոսքը, աստվածային խոսքը, որը Աստծուց է գալի, փոխանցեն մարդկանց։ Հավատացյալը, մարդը, որը կընդունի Հիսուս Քրիստոսին, ինչպես հասկանա եւ ճանաչի Սուրբ Հոգով լցվածը
եւ ինչպես հասկանա եւ փոխանցի խոսքը, որը հասկանա, որ դա Սուրբ Հոգուց է։ Շնորհակալություն։ Խնդրեմ, լսենք Սրբազանի պատասխանը, հրամեցեք Պատրիարքը։ Ուրեմն, Սուրբ Հոգին, երբ որ մեզի գուկա, մեր միտքի հանճարով չկար։ Սուրբ Հոգին մեզի գուկա խոստումի վրա։ Այսինքն, այն խոստումը, որ եթե մենք Տեր Հիսուս Քրիստոսին հավատանք եւ մկրտվենք եւ ընդունենք, որ ինքը մեր Տեր եւ Փրկիչն է, ուրեմն Սուրբ Գիրքի նոր գտագարանի հստակ ուսուցումն է, որ առանց մեկի Սուրբ Հոգի Հիսուս Տերն է չգրնարսը։ Հիսուս Տերն է չգրնարսը։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր քալը, մեր վրա աստեցությունը մագարտակներն է։ Մենք ասիգա չենք ասում։ Այսինքն Սուրբ Հոգին նույնիսկ սատանայի մեջն է։ Ինչպես։ Որովհետև Սուրբ Հոգին Աստծո ստեղծագործ մատերն է։ Մենք քրիստոնյաները չենք հավատար, որ Աստված ստեղծեց եւ դիեզեր կծկեց։ Չէ, Աստված միշտ կստեղծի դիեզեր։ Գինոյի բաստարին մեջ է դիեզեր։ Այսինքն թուն գնայիս գինոյի բաստարին մեջ, ոնդե մարդիկ կշարժին, կխոսին, չդեմին չնին, բայց անիկա շառնակ ստեղծագործություն է գինոյի մեքենայի։ Շառնակ զորավորլուսն բաստարին վրա գզարն է, եւ ոնդե ամեն թեպքը գյանքի կգոչը։ Առանց այդ լույսը գդրվի, երևույթն աչլար։ Հետևաբար, թուն ես այս փոլոր դիեզերքը ոչ միայն մեկ անգամ ստեղծվեցավ եւ Աստուծո մեջ փրտավ, ճիշտ հակառակը Աստված միշտ իր այդ ստեղծագործ Սուրբ Հոգիով ամեն ինչ կստեղծե եւ քույթյան մեջ կփռնե, իր շունչը գուարգե գաբրինգ, իր շունչը կքաշե գմերնինգ, հետևաբար եղած ամեն ինչին մեջ Սուրբ Հոգին գա կոզնյայը։ Եթե ստեղծված է, Սուրբ Հոգին պետք է հոնլա։ Եթե բար ժողքին մեջ ա Սուրբ Հոգին գա, թևերու մեջ նա Սուրբ Հոգին գա, սատանայի մեջ նա, եթե չունա, իր խոսքը չգնար, անցնել արդեն։ Իր հեղինակությունը գտատրի։ Որովհետև դել մը գլա, սպեյս մը գլա, որ հոն Աստված չգա արդեն։ Ուրեմն, այս արումով Սուրբ Հոգին զերծ ոևէ գետ չկա դիեզերքի մեջ։ Ամեն մեկ հյուլը այս Սուրբ Հոգիով կստեղծվի։ Բոլոր արարածները իրենց տեսակներով կստեղծվի Սուրբ Հոգիով եւ քույթյան մեջ կբախվի։ Հետևաբար Սուրբ Հոգին մեզ հետ է։ Սավարյանին, ասենք որ մարդիկ քիչի չային հերացան գործազան, չէ՞, եւ անիկա սիստեմ ունի։ Ուրեմն այդ սիստեմը այդ փոլոր քիչի չային հերախոսներու մեջն է, այդպես չէ՞։ Հատուկ չի կարող արդեն սիստեմը քրվեր եւ խոնա ինքը։ Այնպես որ Սուրբ Հոգին փոլոր արարչության մեջը, հետեւաբար քառնալ, փույսնալ, անասուննալ, մարդնալ քույթյուն գունենա այս Սուրբ Հոգի աստեցության։ Հետևաբար Աստուծո Հոգին է ասիկա, ստեղծագործ Հոգին է եւ Սուրբ Երրորդության արարածներուն ամենեն մոտ եղած մասն է։ Եթե արևին լույսի պես մտածենք մեր Սուրբ Երրորդությունը, Գետրոնը Հայր Աստվածն է, որ չի գնալ մոտենալ ոչ մեկ մարդ, այնքան դակևոր արևը, բայց այդ Գետրոնեն գծնի Երևույթը գլորակ, արևին գլորակը տեսաների փանն է։ Ասիկայալ որդի է, փանն Աստվածն է, խոսքն է, եւ նաեւ արևի ճարակայտներ ունի, ինչեն մեզ հասնում։ Ասիկայալ Սուրբ Հոգի է, այսպես պետք է մտածեն։ Ուրեմն Քրիստոսին մատնանշած Սուրբ Հոգին Պենտեկոստեի Սուրբ Հոգին։ Պենտեկոստեի Սուրբ Հոգին
եւ ընդանուր արումով Սուրբ Հոգին ինչ տարբերություն ունի Հիսուսը սալ այս հոգին հորմե պիտի ելնե ինձմե պիտի արնե սեզի պիտի փերե իմ իմ դված օրինակ մը կա սորնակ սենյակի մեջ զորավոր լույս մը կա փոլոր սենյակը լուսավոր է թուք այդ լույսին արչև սենք որ Garmir apaki mı pırnetik? Hıma Luis'ı ait senyagin meçe payç ait apaki Garmir apaki'in dağı ingaz Luis'ı aylavız bidi ıstanan ayıp ait Garmir apaki'yi voragı yer kütü kütesine kor Garmir'ı da anordagı. Uremın Kristosov yegaz mesiz supokin Kristosi Kristosen ansaz Քրիստոսի ուրածները մեզի փոխանցող Սուրբ Հոգին է։ Այսինքն խաչելության անոր Սուրբ Արիան, անոր Թաղման, անոր Հարության, անոր Համբարձման այդ բոլոր կարողությունը առնող եւ մեզի Քրիստոսով միացնող Սուրբ Հոգին է անիկա։ Ասիկա քրիստոնյաներուն մեջ գաստե Քրիստոնյա չեղողներուն մեջ դարբերը Այսինքն մենք չենք ունարձել որ Սուրբ Հոգին ուրդեղ չփչեր Մենք ունենք ցել որ Սուրբ Հոգին գպչե Քրիստոնյաներուս մեջ Դա չենք ունարձել որ հեթանոսին մեջ ինչ գնա չենք դերանի գա Որը մեր ոսկիսկիսին խոսեցանք չէ արաքյալները քացին Սուրբ Հոգիով Բայց այդ Սուրբ Հոգին միայն Արաքյալին մեջ չէ որ աշխատեր։ Իր խոսած մարդուն մեջ ալ աշխատեր ու համոզեր այդ մարդին։ Քրիստոնեության։ Հետևաբար Սուրբ Հոգին ուր գաստե, որ ու գաստե, մեր կործը չէ անիկա։ Գպը չէ ինչպես որ գուզե, գսե Քրիստոս չէ, ուր որ ուզե գպը չէ, դունանոր ծայն է գրսես։ Բայց մենք գիտենք որ մեզի դրված խոստումներով մեր մեջ գպը չէ անգե պետք է վստահվենք։ Պետք չէ կասկած ունենանք անգեն։ Որպես քրիստոնյաներ։ Այո։ Եթե Քրիստոսին հավատացեր եմ ես, իմ փրկիչը սլալու գնտունի մանիգա, մգրդվեր եմ ես, իր խոսկերուն հարկան կունիմ և գուզեմ հետևիլ իրեն, ուրեմն ասիկա միայն իմ չանքս չէ, այդ Սուրբ Հոգին ազդելու գսկսե։ Միայն թե ես Հայաստանի մեկ կարուզ մեջ երկար փաստածի YouTube-ի մեջ ала այ այսինքն Սուրբ Հոգին աստեցությունը նախ երկուքա մեր հոգին մեջ այո հետո մեր միտքին եւ հետո մեր մարմինին աստելու սկսի մեր մտքի եւ գամքի արդոնաց այսինքն ես հոնդե Սուրբ Հոգին քրակնության գնթարգը Իմ հոգիես իմ միտքիս մեջ իմ սիրտիս մեջ իմ մարմինիս մեջ իմ գյանքիս մեջ ինչպես պիտի աստե ես կորոշը Իմ ազատությունս ցերկես չարն է Այո Հետևաբար պետք է ես ասիկա իմանամ որ Եթե իմ հոգիս մեջ Սուրբ Հոգին աստելու սկսի, ես ոչ մեկ բանով չեմ իմանար անիկա։ Որովհետև իմ հոգիս բարձր է իմ սկացումներս, իմ միտքես, ավելի խոր է։ Եթե օրինակ տամ երեք շիշեր քունին մեջ, ուր էի դու։ Ինչ կնեի։ Որ երազ գտեսնեի։ Որովհետև իշտ անիկա, անիկա մեր հոգին է։ Այսինքն մենք քաշվեցանք մեր հոգին մեջ, որ մեր միտքը սերիկ փամուչունի հոն։ Այո։ Բարձաբես գա անիկա, աստուծո նման ստեղծված է եւ գրնա աստված բարունագեր իր մեջ։ Սուրբ Հոգին մդերմությամբ գրնա բարունագեր։ Եվ անոր աստեցությունը մենք կունենանք, որովհետեւ մենք միություն ունենք, ինչ որ իմ հոգիս մեջ կբադահի, ուզած ուզած միտքիս մեջ ալ իր աստեցությունը կունենա։ Բայց քանի որ ես փանավոր էակ եմ, պետք է այս Սուրբ Հոգի շարժումներուն արդոնեմ
imkan kismeç. Եվ ասորալ փանալին հավատքն է։ Եվ որ ես այդ հավատքի փանալին գործածեմ իմ միտքիս մեջ, իմ միտքս կհամոզեմ, այնադեն Սուրբ Հոգին կամաց կամաց իմ մտային թաշտերուս մեջ կմտնե եւ աստեցությունը ցույց կտա։ Եվ որ գարդունեմ ես այս Սուրբ Հոգին իր նվերներ կփերե իմ կյանքիս մեջ։ Zornak aotelu ahorjak bu da. Azzo hoskeru selu usunna sirelu ahorjak bu da. Urişnerun hoselu ahorjak bu da. İmastutun bu da ait hosker haskınalu hamar. Boroş martot pıcışkeru şunort bu da. Boroş martot markarayagan şunortner bu da. Aysinkan ait şunortner inç bes. Bu kamek çenki de şunorken. Բայց մեր դված արդոնությամբ եւ Սուրբ Հոգի ընդդրությամբ մենք կսկսենք բդուներ դալ, արդյունքներ դալ։ Ուրեմն երկու բան պետք չէ մենք շփոթենք՝ Սուրբ Հոգի նվերները եւ Սուրբ Հոգի բդուղները։ Այո, Սուրբ Հոգի նվերները մեզ մեկ ախյալ չէ։ Սուրբ Հոգին էշին ալ խոսեցնել դվավ։ Այո, այո, այո։ Անիգա էշենչեր բաց։ Անիգա սիպոք, յաստեսություններ։ Հետևաբար, եթե մեզ մեկ բժիշկեր ու շնորք ունի, անիգա դվողեն չէ, բոսարակյալ ուներ անիգա, բայց ինքսին չէր գնար բժիշկեր։ Ասիկա շնորք մնե, աստազգուդա ուրիշներուն համար, անցին համար չդար, ուրիշներուն համար, անցին համար դված շնորքներ ավելի փոքր շնորքներ են, այդ անցի Acumin hamar kıdırdı. Uremin payt supokin nıverçi da inç vidulla. Hos aha martik ışık oten. Yete yez şoşapeli nıverçunim supokiyen. Lezuner ovçem kosir. Pujişkut yan şınokçunim. Markaraya gan şınokçunim. Uremin yez şınokçunim. Uremin supokin çıga immeçiz. Çe supokiyin pastı vorga Եվ գապրի մեր մեջը ծարի համար ինչ որ է այդ է։ Ծարմը գենտանի է, ինչպես կսովի։ Բուտու եթե գտա, չէ։ Կարուն եթե գան չի, ծաղիկներ դա, հետո այդ ծաղիկները բուտուղին վերածվի, ուրեմն ցես որ ասիկա գապրի։ Այո։ Ուրեմն մեր բուտու դալը, սուրկոքի բուտուղները դալը, Կաղադացիներ ու նամագին բողոսարակյալ գսեն, սերը, խաղաղությունը, ինձին դեր թարնալու այդ ըսկացումը, իմ աստությունը, ուրախությունը, ուրեմն աստվոն մեր մեջը Սուրբ Հոգի քույթյան վգաներ են ավելը։ Մենք պետք է ասոր թարնենք։ Այսինքն, քու գյանքիդ մեջ Քրիստոսի նմանությունը որքան շատ է, Այնքան Սուրբ Հոգին աստեցի գեկումեջիտ։ Եվ պետ չէ մենք մորնանք, որ Քրիստոս 33 տարվա մեջ, 30 տարին նորմալ մարդ էր։ Այո։ Ատաղցակործ էր։ Իր հարաբերություններու մեջ հրաշակործ չէր։ Իր հարաբերություններու մեջ վարդապետ չէր։ Այո։ Մեծ մարդ չէր, նորմալ մարդ էր։ Այսինքն Հիսուս իր գյանքին 50 դոգոսը նորմալ մարդուլալով ապրեցավ։ Միայն 10 դոգոսը չեր բնական մարդուլալով ապրեցավ։ Այսինքն Սուրբ Հոգին այդ աստեցությունները միայն իր գյանքի 10 դոգոսին ցույց տվավ։ Հետևաբար մենք պետք է Սուրբ Հոգի հետ եւ օր գեհդակրկրվին մեր քեր բնականի ախորժակը պետք է զսպենք։ Որովհետև այդ քերպնականը եթե պիտի պատահի, մեզ մեջ չէ անիկա։ Անիկա Սուրբ Հոգին մեկ նվերը գլլա։ Բայց եթե Սուրբ Հոգին զենք որ մեր մեջ ըլլա, աբրո գենտանի չուրերու աղպյուր ըլլա մեր մեջը, պիտի հարցնենք, սենք որ այս Սուրբ Հոգին մեզի ինձի Քրիստոսին գնմանցնե թե ոչ։ Որքան գնմանիմ ես Քրիստոսին։ Քրիստոսի առաքինությունները որքան իմ մեջս ծաղկած է։ Ուրեմն ասոր պիտի նայի։ Ուրիշ ծեղը չկա։
Interesting, որովհետև այս հոգիը ինքը գստերս է սկացումները, բայց ինքը սկացում չէ։ Ինքը սուրբ սկացումներ գրնա դալ մեզին, բայց սուրբ հոգին սկացում չէ։ Հետավոր, քանի որ մեր մեջ նաև դերն ու գուկա բոսարակյալի քրություններն մեջ ան մենք կգարտանք, մարդու հոգին եւ աստծո հոգին գրեթե նույն բանի պես կխոսեն։ Հոգի գսը։ Ուրեմն դերն ու գա որ ինչպես որ լամպուշկա ամպուլը էլեկտրական, այո, էլեկտրականությունը կմտնի եւ լույսը կվերածնի։ Հիմա ամպուլին որտեղը լույսը, որտեղի էլեկտրականությունը։ Դեր մը գա որ երկու կգմիանա անբաժանելի կվերածվի։ Հետավոր Աստված մեզի հատուկ ստեղծագործություն ըլալով ստեղծեց եւ իմ հոգիս մեջ արդեն դեր մը գա որ Աստված է։ Սուրբ հոգին ոն է։ Անիկա ես անոր դերը չեմ, բայց ան իմ դերս է այդ կետով։ Հետավոր հոնդերն շառնակ արդեն ինձի պամբուկ է։ Մեր հերախոսներուն չիպը գա, չէ՞։ Այո։ Այդ չիպը մինչև որ գա, երբեմն եթե դրամը չես վճարել, գնվածի։ Երբեմն դրամը ավելի շատ կուտաս, քեզ ավելի կարողություններ կուտա, չէ՞։ Բայց այդ չիպը միշտ գա։ Եթե այդ չիպը միշտ գա, քույսը գա քեզ համար։ Հետևաբար մարդուն մեջ ալ Աստված ստեղծագործությամբ իր հբելի գետը ստեղծել է։ Անիկա մեր հոգի մեկ մասն է, բայց մեզ չպատկանիր, մենք անոր կպատկանիր։ Հետևաբար այս վիճակին մեջ այդ գետեն մեզի ինչ գուկա Աստուծո Սուրբ Հոգի է, մեր սիներժին է, այսինքն մենք կկործակցինք, բոլորսին սազին պես Աստուծո համակործակիցներն ենք մենք։ Հետևաբար Սուրբ Հոգի հետ մեր կործակցության համաձայն այդ գետեն, այդ հոգևոր գետեն Սուրբ Հոգին մեզի շառնակ ուժ, իմաստություն, էներգիա գուկա։ Այո։ Եվ մեր ընկալումին համաձայն մենք գաչինք։ Ուրեմն թշպահտապար հոգևոր նյութերով մենք այնքան գույր ենք, որ չեն կրնար ասոր փաստացի կոնկրետ պատասխանը իմանալ։ Մեկ օրնակ տամ ցեզը։ Այո։ Սուրբ Հոգի ունեցող մեկում մեջ սատանան գլա։ Հարցում։ Անտանի ցեզի հարցում, անտանի։ Հիմա ես մեզ ամիջով չէ, չլար, որովհետև եթե Սուրբ Հոգին գա սատանան գերտա, չէ՞։ Զորունակ եթե դեմ խավար է, լույս եթե եկավ խավարը ու կնաց, կնաց։ Այո։ Եթե լույսը գերտա խավարը գուկա։ Ուրեմն եթե մարդուն մեկ մեջը Սուրբ Հոգին գա, սատանան չլար։ Այո։ Բայց այդպես չէ։ Պետրոս Արաքյալը, երբ որ սատանան Քրիստոսն է, Աստծո որդին է, Հիսուսը որ ասի գա քեզ մեջ, չէ՞։ Սուրբ Հոգին։ Հայտնեց քեզ։ Հետո երկու շաբաթ հետո, երբ որ թափորներն վարգիչնային, Հիսուսը որ ես պիտի հաճվեմ, ես պիտի մեռնեմ, իշտե մեզեր պիտի փրնեն ինձ, պիտի հալածեն, Պետրոսը մեկ կողմ քաշեց, սա որ ասի գա քեզ պիտի չլա։ Սկի այդ մտածումները։ Այո։ Ախտագա Մեսիա ես, մենք տեսանք, քու երեսը Թուն Մովսեսեն Եղիայե մեծես, ինչպես այս պիտիլա, ինչ սա Հիսուս յետես կնա սատան ասավ։ Այս մտածումները Աստուծո մեջ է, այս մտածումները սատանային է։ Հիմա ուրեմն մենք այս աշխարհի մեջ ճշմարտապար մեղքի եւ անգումի պատճառով գետն ունենք, որ սատանանալ մեզի գրնակորզացը։ Առանց մենք հասկանալու դեր սատանան մեզի կկորզացը։ Ուրդեմ մի իմանալ, որ ես սատանան կկորզացի ինձի, թե ես եմ անիկա ունով։ Այո։ Հիմա Իսկարիով դացին ինքը մատնեց Հիսուսին, թե սատանան մտավ անոր մեջը եւ ինքը ըրավ, սատանան ըրավ անիկա։ Երկուքն ա։ Երկուքն ա։
Հետապար սուրբոքին կամ սադանային կամ այ հոգիներուն մեր վրա ազդեցությունը մեր ազատ կամքը մեր ձերքեն չարն էր։ Այդ ազատ կամքով մենք գործ ունենք սուրբոքի հետ։ Որքան դեղ գպանանք, այնքան դեղ գլրացնենք։ Որքան գնվիրվինք, այնքան ինքը գնվիրվի մեզը։ Մենք որքան գվստահինք անոր, ան այնքան գվստահի մեզը։ Հետապար ինքը գուսե որ մենք հասկնանք, որ պատրոնը ինքն է, դերը ինքն է, մենք հոնարապար անոր ձարան պիտի ըլլանք և իրեն դված օգնությամբ պիտի փոխենք մեր էությունը, պիտի այլակերպենք մարդ պիտի դառնանք։ Այդ մարդ դարձնելու առաքելությունը Սուրբ Հոգին մեզի բոլոր մարդոց մեջն է։ Անոր համար երբեմն քրիստոնյա չեղող մարդոց մեջը գտեսնեք այդ մարդկային առաքինությունները, գծաղին, որովհետև այսինքն Սուրբ Հոգին այդ բուդուղը դալ գուսե ամեն մարդու մեջ։ Բայց մեր մեջը այլևս անիկա թյուրացավ, որովհետև սատանայական այդ արգելքը կանգ առավ և այլևս մենք սատանան չէ, այլ Քրիստոսը դեր ունենք։ Քրիստոսով չկված բոլոր մարդոց վրա ուզածին չափ բարի ըլլան սատանան գիշե։ Այս աշխարհը թրությունը գիշե, մեղքի պատճառով։ Բայց նույնիսկ ամենեն մեծ սատանայա պաշտին մեջ այդ սատանան արգելք չի կրնարուլալ, որ Սուրբ Հոգին ազդե։ Անոր համար ավետարանի պատմություններու մեջ ամենեն դարօրինակ դեպքերեն մեկը թիվահարները կուքան Քրիստոսին և գուսեն, որ փրկեն։ Հետոյան գուսեն, որ չփրկեն։ Այո։ Որովհետև նույնիսկ թևը քրնեմ արդը, դակավին անոր ազատ կամքը հոն է։ Եվ այդ ազատ կամքը գրնա Աստուծո օգնություն ուսել։ Եվ Աստվածալ գուկա։ Որովհետև այս կյանքին մեջ թրույթը այդ է։ Սուրբ Հոգին և չարության Հոգին քո քովի մեզի կփորձեն, որպեսզի մենք մեր գողմը ճշտենք։ Որովհետև մեզմա առաջ հրեշտակներուն այս բադահեցավ և անուկ ճշտեցին իրենց կողմը։ Հիմա մարդկային սեղը պետք է ճշտը իր կողմը, Աստուծո հետ կամ Աստուծո հերո։ Բադր Յարքայ, մենք շատ զանգեր ունենք և դուք մանրամասնորեն կբացատրեք ամեն մեկ հարցի, այնպես որ չենք հակենար ձեզ լսելու, չենք ուզեր ձեր ժամանակն առ չարաշայինք։ Շնորհակալ եմ ասկանության, որ ձեր զանգի Խնդրեմ, խնդրեմ, շատ գարդ խնդրեմ ռիսակողներում։ Պատրիարքայ, շատ շնորհակալություն եմ հայտնում, շատ, ես շատ ուրախ եմ ձեր ընտրության ընտրվելու կապակցությամբ, հարատև աղոթում եմ ձեզ համար, որ տիրոջ երկնքի դուռը բաց լինի ձեզ համար, ամեն անգամ ու ամեն օր թարմ Աստծո խոսք ունենաք, և այդ համայնքը ձեզ ասպասում, որ առաջնորդեք դեպի փրկություն։ Տեր Հիսուս Քրիստոսյանով թողոշնված լինեք ու փառքը։ Շնորհակալություն ձեր պատասխանի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ծերություն։ Այո, սրբազանայր, գուզեք կարճ դադարում առնեք, ըստ երևույթին դուք հանգիստի մեջ եք, ձեր գործերը բոլորը հետացկված են, եթե գուզեք շարունակենք, շարունակենք, եթե հոգնեցաք, գուզեք հանգիստի երթալ, Վադր Յարքայր, ինչպես որ գուզեք։ Ես ժամ ունեմ, հետո թարմանում ունեմ, անիկա պետք է առնեմ, ես շամը գրնան խոսել։ Շատ բարի, ուրեմն կարճ դադարում առնենք, սրբազան Բադր Յարքայր, գուզեք կարճ դադարում կամ ուղղակի շարունակենք։ Շարունակենք։ Եթե հոգնած չէ, շարունակենք։ Շատ բարի, ես երկու հատ զանգ հալ ունիմ սրբազան, WhatsApp-ով է, որոնք հավանաբար ցեզի ուղելի քարցեր ունին այս մեր թեմային ուղղությամբ, ինչպես որ խնդրած եմ։ Այո, ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք։ Ողջունեցեք Տեր Հայր։ Աստված օրհնե։ Աստված օգնական սրբազան Հայր։ Բադր Յարքայր։ Սրբազան Սրբազան Բադր Յարքայր։ Սրբազան Բադր Յարքայր։ Շատ ուրախ եմ կրկին անգամ ձեզ հետ հանդիպելու մեր քաղցր Հանապազորյա ծաղոտաշարին, և ելնելով ժամանակի
ժամանակից որ արդեն մոտենում է ավարտին, ես երկու հարց պետք է տամ եկեղեցու հետ կապված, քանզի մեր այսօրվա հիմքում, հաղորդաշա հիմքում կաց էր եկեղեցի մասին։ Ուրեմն երկու հարց, եթե կարելի է հարցես ուղեմ ձեզ։ Խնդրեմ։ Որտեղից մենք գիտենք, որ եկեղեցին միաժամանակ գտնվում է երկրի վրա եւ երկնքում։ Եվ երկրորդ հարցը, ինչպես կարող է եկեղեցին սուրբ լինել, եթե նրանում կան մեղավորներ։ Շնորհակալություն։ Պատրիարք հայր, լսեցիք հարցը, ինքը չի գնացել լսել, բայց խնդրեմ միացեք անգամ ես YouTube-ին, որպեսզի լսեք պատրիարքի պատասխանը։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, համեցեք պատրիարք Սրբազան հայր։ Ուրեմն, մեր հավատքը, որ ոգինչը մերներ, այլ կշաունակ է իր կյանքը մերդել է հետո, և նաև հոգին չգործունցներ իր հիշողությունը, իր ինտնությունը, այդ ինտնությունը կշաունակվեն։ Մենք աստվածաշուն չեն, հատկապես նոր դակարանեն սագսորվիք, մերնել է հետո մարդում հիշողության վրա շտկումներ կատարել միայն Աստուծո ցերկն է, որովհետև մահվան փորձառությունը մեզ ցույց կտա, որ երբ որ մենք մեռնենք, մեր բոլոր կյանքը մեր աչքին առջևեն կանցնի բոլոր մանրամասնություններում։ Ուրեմն այդ ասելա, որ իմ կործածած հիշողությունս գրնա մորնալ որոշ բաները, բայց ավելի խորուն հիշողություն ունեմ ես հոգիս մեջ, և հավանաբար ամեն քշեր քնով կփոխանցվի, հարդ դիսկին կփոխանցվի իմ բոլոր ապրածներս, նույնիսկ իմ անուշադիր եղած թեփքերը։ Օրինակ, անիկա շատ հստակ ելել է հիպնոզիան մարդուն մանկությանը գտանին, և այդ մանկությանը ամենեն փոքր մանրամասնությունները նույնիսկ հիշելու սկսի։ Ուրեմն մեր հոգին մեջ այդ հիշողությունը կպարունակվի, և միայն Աստուծո կարողությունն է այդ հիշատակները մաքրել։ Անոր համար կսե չէ, հայկության կիրկը հին անցավ, իրենց աչքեն բոլոր արդյունքները պիտի սրբեն, հինը պիտի չհիշեն։ Հետևաբար Աստված, երբ որ մենք մեռնենք հավատքի մեջ, մեր բոլոր տրավմաները, մեր բոլոր այս աշխարհեն սորված բոլոր քեշ բաները պիտի սրբե, պիտի ցկե միայն այն մասը, որ մենք պիտի գիտնանք, որ մենք ենք, և շարունակությունն ենք աշխարհի վրա մեր ապրած կյանքին, և թերևս պիտի հիշենք երազի պես այս կյանքը։ Իսկ մնացյալին այդ հիշողությունը պիտի բարդաթրվի, այսինքն մեղավոր հիշողությունը պիտի բարդաթրվի, որուն անունը թիժողն է։ Հիսուս սավ ինչ սավ արդակին խավար պիտի նետվին, և հոմ պիտի ըլլա ադամները գրչտում, լաց ու գրչտում, լաց ողբ, ինչու, որովհետև այլևս իրենք հավիտենապես գործունցած մարդուն հիշատակներու հետ միասին գաբրին։ Թաթարմ առնենք, որովհետև ես պետք է սիրով Սրբազան, սիրով։ Այո, սիրելիներ, ուրեմն մենք փոքր թաթարմ առնենք, ըստ երևույթին տեղի ժամանակն է վիդարնը պատրիարքը, բայց մենք միասնապար ինչ թաթար առնենք, ես ցեզի ուրեմն լինքը դեղատրած եմ, որպեսի ովքեր գուզեն հարց ուղել, բայց ափսոս ժամանակը շատ կարճ մնաց, ինչպես գիտեք, մենք դագավին 20 րոպե ունենք պատրիարքին հետ, և ես ունիմ դագավին մեկ զանգ, որը պիտի պատասխանեմ, և այս զանգին դագավին Սրբազան պատրիարք հայրը պիտի պատասխանե, ես ալ գուզեմ խորքի մեջ կարճ թաթարմ առնեմ, բայց մինչև կարճ թաթարը ես ցեզի կոնե կարճ պամը միացնեմ Սրբազանի նախորդ խոսակցությանեն, մինչև պատրիարք հայրը վերադառնա։ Եվ հոգևորականությունը մենք քիչ կլսենք այս մասին Սրբազան։ Իմ առաջին միտքիս եկածը սա է դեր այր, կյանքը այնքան հարուստ է, որ և խոսերիք այնքան շատ միտեր կան, որ և եկեցականի ալ կյանքը այնքան նեցուն է, որ և
եկեցականը գկարոս է հարգավտը։ Եվ խելացի եկեցականը վիճանչնա իր համայնքը, իր ժողովուրդը ըստ անոր գխոսի։ Մենք ինչ համար 4 ավետարան ունենք, որովհետև ամեն մեկ ավետարան մեկ համայնքին կրված է։ Ոչ թե բոլոր քրիստոնյաներին կրված է, հա, բոլոր քրիստոնյաներին կրված է, բայց քրոլը իր միտքին մեջ համայնքն ունի։ Զորնա քրիա համայնքն ունի, Մատթեոսը, Ուգասը ունի, հեթանոս քրիստոնյաներու համայնքն, Հովանեսը հույներուն, Գունք հավատացող հավատացյալները կմտածե։ Այսինքն բոլոր եկեցականները, բոլոր հոգևորականները իրենց օրագարկ ունեն։ Եվ ցանկ այնքան լեցուն է, որ անոնց մասին գխոսի։ Երկրորդն է, մենք բոլոր ծես փորձարությամբ գիտեմ, երբ որ այս բաները քիչ մի խոսելու գսկսես, այնքան մեծ ախորժակ մը գտածվի, որ մարդոց ավելին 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 գուսեն, եւ աբակա երազային բաներու մասին խոսելու ադեն օրվա ճշմարիտ խնդիրներ գործունցնես։ Հետաբար երբեմն եկեցականները իրաբաշտ ուրալու սիրույ Փարուական հարցերով գխոսին, վարդապետական հարցերով գխոսին, հովական խրատներ գտան, այդ ավելի վարժված կետինը եկեցականներու համար։ Իսկ երբ որ մենք գխոսինք վարչանապանության մասին, նշաններու մասին, ուրեմն մարդիկ, քանի որ ոչ կրթություն ունին բավական, ոչ էլ ժամանակ ունին լսելու, երբեմն անառողջ հոգեվիճակներ կստեղծվի։ Ես գիշեմ 30 տարի առաջ ալ գխոսեի ես, բոլոր, այսինքն ավետարանի քարոզիչներու համար լավ թեմա է այս վաճանը, քանի որ հետաքրքրություն կստեղծե եւ լսարան ունի, հետաքրքրվին մարդիկ։ Ուրեմն երբ որ այս լմնցավ, ուրիշ նյութերուն անցանք, կար երդասարտը գսեի, որ հարցում ունեցող գա, այդ ցեղ դպարտներ գսեր, վեց ինչ է դպասավեի, մյուսը ժամանակ հարցում ունեցող գա, հակա Քրիստոսը երբ պիտի գա, մեր նյութը այդ չէ, բայց իր միտքը այնքան մխրճված է այդ բանին մեջ, որ այդ ճիշտ մեր չուզածը իրականացած է, այսինքն իդեֆիքս եղած է։ Դարբեր բան է վախնալ, դարբեր բան է գանխամիջոցներ ցերկանալ, այդպես չէ՞։ Այո, հիմա մենք պետք է վախնանք, երբ որ ավտոմեքենան շատ արագ գտնենք, 150-170 կիլոմետր, չէ՞։ Այստեղ 240 ալ գտնենք, 240 պետք է վախնաս, բայց քո օտոյի համար, երբ որ ինշուրենս գնես, անիկա վախ չէ, անիկա ինչ է, ապահովություն է։ Առանց հուջաբի մատնվելու դուն երթաս կսես, որ հա, ես պետք է այս ապահովությունը, ապահովակրությունը կատարեմ, որովհետև ես չեմ ուներ, ուրիշը գուկա ինձ գսարնե։ Ուրեմն դարբեր բան է վերջին օրերուն պատրաստվել, դարբեր բան է վախնալ, պանիկը վախ։ Այդ խաղությունը, տիրոջ այդ վստահությունը գա, մենք այդ հաղորդություն ունենք Սուրբ Հոգին հետ։ Մեր մգրության մեզը դրված այդ շնորքը ըլլալ դաջար հոգվույն Սուրբո պատահերը, եթե պատահերը, այնադեն մենք հարգավտը այս բաներու մասին պիտի խոսենք, պիտի բրբտենք քրքերը, մենք մեզի պիտի հուզենք այս հարցերով, պիտի արթնանք, պիտի արթնցնենք, և այդ հոգին արդեն մեր սիրտին մեջ վիրուս է, որ դեռ շուտ եկուս մարանատա, մարանատա։ Ուրեմն այս արումով մենք ժամատրություն ունենք, որ չենք բադրիարքա, որ մենք գլեցեինք ձեր քարոզը եւ հասանք մարան աթա եւ բարկացով որ եկաք, դիրոջ խոսքը ձեր միջոցով գուկա միշտ ներգա է, պատրիարք այր։ Չեմ գիտեր, եթե գիշեք, պատրիարք այր վերջին հարցնովը երկու հարց տվավ, ուրեմ մեկ հատին պատասխանեցիք, իսկ երկրորդ հասավ, եթե եկեցի մեջ թերություն գա, այդ
չեմ հիշեր, որ ես այդ ճիշտ գրիթ հարցումը անգլերեն ասած, ես ալ մորցա, որովհետև ես ալ թաթար արի, բայց համենայն դեպս կարևորը առաջին հարցին պատասխան տվի։ Չէ, առաջին հարցումն ալ բա չպատասխանեցի։ Ինքը գարցներ թե երկնային եկեցի շարունակի ուրդեղեմ գիտեն կանիկա։ Հա, այո։ Ուրեմն մենք մեր հիշողությունը կգրենք հետ մահու, եթե քրիստոնյա ենք, աստված կմաքրե այդ հարդ դիսկերը եւ հավիտենական յանքի համար հարմար կփերը։ Իսկ եթե չենք աբաշխարեր, այնուամենայնիվ մենք կթադաբարտվինք մենք մեր հիշողության։ Մեր փոլոր սխալներուն, մեր փոլոր մեղքերուն, որ մեր թիժող կգլա նաեւ։ Այսինքն մենք մեր ադախցը գարնենք կդանինք, անիկա ինչպես Ահկատ Ղազարոսի պատմության մեջ Հիսուս գսե, շարունակ հարուստ մարդ Ահկատ Ղազարոսը գտեսներ, ու կարծես թե ուրիշ մարդ չի գա, բայց իրականության մեջ իր հիշողության բադիշն անիկա։ Ուրեմն, երբ որ մենք, քանի որ մահով մեր ինքնությունը չենք կորցնցներ, մեր քրիստոնյա ըլլալու փաստը, մեր հավատքը, մեր փրկված ըլլալը եւ եկեցյան ստացած մեր մկրտությունը, թրոշմը, աստծո խոսքերու զորությունը մենք կարնենք եւ կդանենք հետ մահու։ Հետեւաբար դիեզերքի օրենքը այն է, որ նմանները նմաններուն հետ կովկովի կուքան։ Հետեւաբար պետք է մենք մեր նմաններու հետ հոգեվոր աշխարհի մեջ միանանք։ Ուր որ թիակն է, այնտեղ կհավաքվին արձիվները։ Այո, այո, այսինքն եթե մեղր գա, ոնդե մեղուներ կհավաքվին, եթե թիակ գա, ջանջերը կհավաքվին։ Այսինքն մեր հոգին ինչ կպահանջի, մերնելը հետո թեպի հոն պիտի երթա։ Ինչ որ ասիկա ուրիշ հարց է, բայց քանի որ մենք մեր ինքնությունը չենք կորցնցներ, ուրեմն եկեցվո հստակ ուսուցումը այդ է եւ Սուրբ Գիրքին այն է, որ մենք պիտի միանանք հետ մահու հավատացյալներս նաեւ կմիանանք արդը եւ հոնգի շարունակենք մենք Քրիստոսի մարմինը ըլլալ։ Հետեւաբար երկուքին եկեցի ուսուցումը կփաշնե եկեցին, զինվորյալ եկեցին, հաղթական եկեցին, զինվորյալ եկեցին, ռազմական եկեցին, սատանայի եւ չերության թեմ կբայկարի այս աշխարի վրա։ Հիսուսը ասաց, մինչեւ վերջը համբերողը ամբիդ փրկվի։ Ուրեմն երբ որ անոնք որոնք մինչեւ վերջը իրենց հավատքը հաստատ բահած են եւ մեռած են այդպես, ուրեմն իրենք մաս կգազմեն հաղթական եկեցին, որ այլևս հոն փորձություն չգա։ Փորձութենեն անցան փրկվեցան։ Եվ հոգեպես իրենք կսպասեն հարությունը եւ հանքիստ կերպով կսպասեն եւ հոգեոր կորցունեությունը կշարունակեն մինչև հարություն։ Հարություն առնելը հետո ալ արդեն ուրիշ թրություններ կստեղծվի մեզ համար։ Ուրեմն, երբ որ մենք այս աշխարհի մեջ պատարակի ընթացքին Քրիստոսի հետ կմիանանք եւ Քրիստոսի հետ միասին բոլոր հավատացյալներուն կմիանանք, ուրեմն կմիանանք նաեւ մեզ մի առաջ ննչած մեր հավատացյալ եղբայրներուն եւ քույրերուն հետ։ Այդ եկեցվո մեծ խորհրդին մեջ ենք մենք արդեն։ Եվ անոր համար պատարակի մեջ սկալի մեկ մասը ննչեցյալներ կհիշենք մենք, որովհետեւ անոնք ննչած են ըստ մեծի, ըստ մեծի, բայց արթուն են ըստ Աստուծո։ Եթե մենք սաղ ցերքին մեջ ենք Աստուծո, անոնք աջ ցերքին մեջ են։ Շիտակ է մենք ուղակի գապ չունենք իրարու հետ, բայց Աստված երկուքի է դալ գապ ունի։ Հետևաբար մեկ կողմին աղոտներ գարնե, մյուս կողմին համար գործածը, մյուս կողմին աղոտներ գարնե, մյուս, այսինքն մենք հաղորդակցություն ունենք մեր ննչած եղբայրներու եւ քույրերու հետ։ Այստեղ հավանաբար կարևոր հարց կա։ Եվ մենք անոնց համար գաղոթենք, անոնք մեզ համար գաղոթեն։ Առանց անոր մեր փրկությունը կատարյալ չէ, առանց մեր իրենց փրկությունը կատարյալ չէ։ Հետևաբար պետք է անհամբերությամբ կսպասենք Մարանաթա, որպես այդ երկուքը միանան, մեկ մարմին, մեկ հովիվ դառնան։ Այլևս
միայն հաղթական եկեցի մնա ռազմական եկեցին թացի ունենալ է այս աշխարհի վրա այն ուրեմն անոր համար մենք գիտենք որ սուրբ քրկի եւ եկեցու ստակ ուսուցումն է եկեցին երկինքի մեջ շառնագե իր քույտյունը հոնալ պաշտամունքներ եւ աղոտներ գլան հոնալ շարական երկեր շառնագենք մենք իրար գսիրենք գհիշենք եւ ինչպես ասենք բոլոր մարդիկ եղբայրներ են եւ աստծո սիրո բարփակված են երանության մեջ են ավելի մեծ երանության համար կպատրաստվին հավության Բադրիակ Սրբազանայր վերջին զանգ մորիմ առնենք այդ զանգնալ Այո այո ճամասի շատ բարի Սիրեներս անգամ ես ասեմ ուրեմն սա վերջին զանգն է նոր զանգողներ թող չլան որովհետեւ չշարաշայենք Բադրիար քոր զանգը այո ողջույն ցես բարի լույս դուք ուղի եթերով Իմ հարցը կապ ունի այսօրվա խոսակցության հետ որովհետեւ ես լրիվ պատահաբար նույն օրվա մեջ իմացան երկու ընկերուհիների թորնիկները խոսելու հնարավորություն չունեն Այո, այսինքն համրեն։ Համրեն, ուրեմն երկուսը շատ խելացի երեխաներ են։ Մեկը 2.5 տարեկան, մեկը 3.5 տարեկան։ Բայց քանի որ իրանք շատ ակտիվ ռեակցիա ունեն ամեն ինչ նկատմամբ, ես չգիտեմ, մեղավորս եկա եզրակացությամ, որ ամենայն հավանականությամբ համր դերն ա նրանց մեջ։ Ես խոստացա աղոթել, առաջին օրը, որ խոստացա աղոթել, ահա որ հարցակում եղա վրաս։ Ես սարսռում էի ոտիս գլուխ ու հասկանում էի, որ ինձ արգելում է։ Ես հետևակի աղոթեցի, հետո նարեկացի գտա, որսե գտա, այն նարեկացում էի գտա մի աղոթք, որը Երուսան Բաբաշանյանը գրել էր համրերի դեսում բացվելու համար։ Այդ աղոթքը կարդալու օրը ճնշումս բարձրացավ ահավոր բարձր, 230 դրամից։ Այսինքն ես հասկացա, որ ինձ արգելում են աղոթել, բայց համառորեն երեկ արդեն աղոթել եմ ու հույս ունեմ, որ կաղոթեմ։ Դուք կարող եք ինձ որևէ բանով օգնել, նախ բացատրեք, ես որտեղ եմ կարդացել համր դևի մասին, որ Տեր Հիսուս ասում էր, այդպիսի դևը դուրս չի գա առանց աղոթքի եւ ծովապահության։ Երկրորդն էլ դուք կարող եք օգնել ձեր առանձին աղոթներում ես այդ երեխաների անունները կասեմ, մեկի հայրը ռուսա մայրն է հայ, իսկ մյուսը զտաժոն հայ է ախալքալակսի։ Կարող եք աղոթել նրանց համար։ Մի խոսքով ես երկրությամբ եմ դիմում ու ձեր գրուներին։ Շնորհակալություն, Էսա Բադրիակ Սրբազանայրը կպատասխանի։ Հրամեցեք Բադրիակ Սրբազանայր։ Ուրեմն, երբ որ մենք կհանդիպենք, որ մարդիկ չեն գնար աղոթել կամ աղոթքի արգելափակումներ ունին, ուրեմն այսօր պատճառը ընդհանրապես սա է։ Մեր հավատքեն առաջ վանյանքին մեջ հավանաբար սատանայի հետ, թևերի հետ կապ ունեցրենք մենք։ Քիտնալով կամ չքիտնալով։ Այսինքն մեր ժողովրդի շփատապար կսենք որ աշխարհի ամենեն հին քրիստոնյա ժողովուրդն է, բայց ամենեն աշխարհի դքետ քրիստոնյա ժողովուրդներն մեկն է։ Հատկապես ունեցանք մենք չարթը, գործունեցին 4000 եկեղեցականներ, 2000 եկեղեցիներ, հետո համայնավարությունը եկավ, անոնք 1200 եկեղեցի չարթեցին, անոնք 2000 եկեղեցական մորթեցին հայ կոմունիստները, 70 տարի անասվազության մեջ մնաց մեր ժողովուրդը, այնպես որ դքիդությունը քրիստոնեական արումով, դքիդությունը այնքան տարածուն է, որ մեր մեջ է, երբ որ մարդիկ հավատքի քալ սկսեն, արդեն իրենք շատ վիրավորված կլան, թուղթ քիրով գսպավին, սպավված են, վիժում գադարած են, կախարդությամբ սպավեր են, փախտակուշագին կացեր են, էներգիաներով սպավեր են, աստրոլոգիի հետ սպավեր են,
ասխալ քշալ գուտքյան եւ այլ ուրեմն այդ բոլորը վարակման ծևեր են որ ոչ միայն անցը գվարակվի այս բաներով այլ նաեւ ընդանիքին կփոխանցի հետեւաբար մեր այս քույրը պետք է իր անցյալի մասին պետք է մտածի թե հբում գդարած է այսպիսի բաներով այսինքն հոնդե գալերիա որ չխոստովանված մեխ մգա որ սադանան եւ չարը կարող է իր աղոթներուն աստեր ընդանաբես այդ չլար այսինքն մեկը աղոթել գուսե գաղոթը որովհետեւ մենք այդ ազատություն ունենք բայց եթե մեր վրա ճնշում մգա սադանայական կամ չարի եւ կսկանք որ մեր աղոթքը արգելող փամ մգա ուրեմն անիկա մեր անցյալեն նույնիսկ մեր բաբերու անցյալեն եկած ժառանգ մգրնա աղավ եւ այդ առումով պետք է ուշադիր լինել եւ պետք է մեկը աբաշխարի եւ խոստովանի իր անցյալեն փոլորոն ասիկա մեկում չեմ գիտեր այս քրոջ մեջ գա այդպիսի անցյալ մը ունի որ իր աղոթքին արքե կլլա բայց եւ այնպես երկրորդը պետք չէ հանցնեմ մենք այդ չարին որ ինքը չանցնի եւ լավ գնա տարբեր միջոցներ կփնտրե, նարեկ կփնտրե, մեզ մե աղոթներ գուսե, աղոթքի զորության կհավատա եւ այդպես շարունակե։ Որովհետեւ ի վերջո այդ ճնշումը կփարատվի։ Լույսը ավելի զորավոր է։ Մեր մեջ եղողը աշխարհի մեջ եղողեն ավելի զորավոր է եւ հզոր է։ Ուրեմն իստիված ենք մենք աղոթքի այդ զորության հավատալ եւ համբերել, աղոթքին մեջ համբերել։ Չաղոթելու մեծակույն թերը աղոթելն է։ Այո։ Այսինքն մենք մեր այդ թուլամորթութենեն պետք է ազատվենք։ Հհհ։ Ուրիշ փամը գարերի է որ երբեմն մենք մարմնական դգարություններ ունենք։ Հոգևոր աշխատանք տանելու մեջ։ Այսինքն չենք գնար գետրոնանալ, մեր քունը չենք արած կամ ուրիշ Panero mer nerveri hankarvere eta vapar chen gnar a hotel shitak yegazimes asiga sadanayin gverakrek bats patjari hormonneren alaveli vochte tevernen ay chen ayev asiga shpoter aisinken menk petke a hotel anuramar gsen che a hotel ki bah ku gyankit amenen avor pashine petke nviras vochte amenen ngar yegaz mes մեծ մեծամասնությունը 99% քիշեր գաղտ է։ Այո, այո։ Մեր առաջ։ Դուքսեմ որ չգրցա օտել քունս եկա։ Հար գա։ Հատկանալ գերած խմած գլա որ մարմինը արդեն ծուլծեր է, այ ինչ աղոթի մասին է խոսքը։ Հա գա քես կնար աղոթել այսինքն։ Արա համար գսե աղոթի զոմապահությամբ։ Ինչ գլա սուրբոք սուրբքի կարծածած ադենս քունս կուկա։ Է արդու գարծեք։ Ցերկունը չի կար։ Շատ բարի ծրպազան, մենք վերջին մասնագիտն արունինք։ Ողջույն ցես, բարի լույս, հարություն։ Դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք ձեր հարցը տվեք։ Հարություն։ Դա ստերեոտիպ հարությունը միացած չէ բեսի։ Բարի ծրպազան, ես այստեղ ակին նամակներ ունիմ նաև, որոնք ցեզի ողջունեն։ Եվ քիչ առաջ այստեղ Գոհար Գևորքյանը գսե որ այստեղ հարցը ցեզի ալ ցույց տամ սրբազան գսե որ պաստորեն ուրեմն ննչեցյալների երկունքում հիշողություն ունեն ես միշտ այդ մասին մտածել եմ ուրեմն հիշողություն ունին սրբազան որպես այդ իրենց ննչած ռոբե հիշողությունն են դերարմեն եթե հիշողությունը արնվի մի բա թունթուն գնաս լավ ոչ Ոչ։ Անոն ուտունից չես կնար իշար։ Հետավապար մեր ինքնությունը, մեր հիշողությունը, հետավապար Աստված անոր մեջ միշտ փոփոխություն կգտարի այս աշխարհի մեջ։ Մեր մեծակույն օրհնություններն մեկը այդ է, որ կմորնանք մենք։ Այո, այո։ Այսինքն եթե ամեն ինչի շենք մենք մեր անցյալի վերաբերել կխենթանանք։ Ուրեմն հետավապար մեռնելը հետո է Աստված մեր հիշողությամբ պիտի սպաղվի մեր ինքնության։
Հետաբար այդ օրհնություն միտուլա եւ օրաստված գադարյալ փուժում շնորե մեր հիշողության։ Բոլոր վատ հիշողությունները, մեղքի հիշողությունները զդե եւ միայն մնա որ մենք ենք, մենք մեզի ճանչնանք եւ ուրիշ մեր սիրերիները ճանչնանք։ Այսինքն հա գավասիգա ուրիշ թեմա մնա որ սուբկիրք համարներով պետք է ուսումնասիրել թե ուրդ ենք դենք որ մենք մեր հիշողությունը կգրենք մյուս աշխար, ինչ համարներ կան այդ ուղղությամբ, անի գա ուրիշ Օրմա այդ մասին հատուկ կխոսենք Բադրիարքայր։ Բադրիարքայր, վերջին արձումը քիչ մի ելենք մեր թեմային, այսօրվա Հայաստանի նորություններուն երթանք։ Ուրեմն ուրախալի լուր է ցեզի համար, որ Հայաստանի մեջ, չեմ գիտեր, գարձեմ Երևանի մեջ մեծ Քրիստոսի արձամը կգարուցվի, չեմ գիտեր, քանի մետր հասակով, քանի լայնքով եւ այլն։ Ասիկա ինչ կգնա արդյունք ունենալ։ Բադրիարքայր, լսեցիք այդ մասին նախ այդ լուրերը։ Այո, լսեցի։ Եվ իմ միտքիս մեջ անմիջապես 4-րդ տարուն ապրած չկնավորի մի պատմություն եկավ։ Հրամեր պատմել։ Միլան քաղաքին գից քարայրի մեջ, ուրեմն չկնավոր մը գճկնի, հարգավ աշխար վերաթարնալու ցկտուններ գունեն ասիկա, անիկա արկիլելու համար ինքսինք շխտաներով գգապե քարայրին։ Ուրեմն երբեմն այս ճկնավորին ворчտուկները գլսան ժողովուրդը, որ փրկվիր գուսե գբորա, բայց մարդիկ ու կան գսեն, որ ազատեն քեզ, չէ գսե, գվրնդե մարդիկնա։ Եվ այս մարդուն վիճակը շատ կդխրեցնե հավատացյալները, եւ Միլանի եպիսկոպոսին երթան Ամբրոս, ասիկա ճշմարիտ պատմությունը։ Եվ Ամբրոսին գպատմեն, Ամբրոսնա բի նամակն գկրի այս մարդուն, գսե որ եղբայր լսեցի որ աշխարհը շատ կսիրես եղեր, անոր համար թուն քեզի շխտաներով գապերես քարայրին աշխարհ չթարնալու համար, ես քեզի ավելի լավ առաջարկ ունեմ, որովհետև ես վստահ եմ որ թուն ի վերջո կգոդրես այդ շխտաները, այդ շխտաները չթիմանար, բայց ավելի աստեցիկ շխտամը կա, թուն քեզ գաբես սիրո շխտաներով Քրիստոսին։ Անգերո այդ միտական շխտաներուն պետք չես ունենար։ Հիմա մենք Քրիստոնեություն Հայաստանի մեջ տարածելու համար գրաբաշտության պետք չունենք։ Քրիստոսի արձանին պետք չունենք մենք։ Քրիստոսին ավելի փոքրացած ձևով մեր սիրտին մեջ մտնելուն պետք ունենք։ Այսինքն Աստված գսե, անոնց սիրտին մեջ միտը կրեմ իմ օրենքներս, ամենը Աստուծո գողմե սորված միտը ուլան։ Այս է Քրիստոնեության մեզի եկած պատկանը, ոչ թե արձաններ շինենք, հին Աստվածները արտնցնենք մենք։ Ինչ միտը ունե Քրիստոսը, Քրիստոսի արձանը միտը պաշպանե մեզի։ Այսինքն եկեցին միշտ քնահատած է այն ցևերը, այն գերբերը, որ մեզի գիշեցնե Աստված։ Այսինքն արձանը Քրիստոսի արձանը դնգել եւ կամ նույն դեղը մեծ եկեցի մը կարուցանե նույն բանը։ Մարդիկ պիտի նային հոնդե Քրիստոնեությունը պիտի իշեն, Քրիստոսը պիտի իշեն, մեծ խաչ մնալ կրնալ ալանիկա։ Այո, այո։ Բայց ասում, ինչպես ասենք, դգար մարդուց հիշողությունը զորացնելու համար։ Բայց լուսում չեմ փերեր ասում։ Բադրիարքը այստեղ Եվրոպայի մեջ լեցուն են այս խաչերը արցաները։ Այո, Եվրոպայի մեջ լեցուն են այս խաչերը արցաները, բայց գիտեսնենք, որ օրը-օր ավելի կերանան մարդիկ։ Այսինքն գրաբաշտություն գրնակ համարել Բադրիարքը, այսինքն։ Որովհետև ինչու գիտես, ասոնց մեջ մարդիկ փրկություն գտեսնեն։ Այսինքն նույն մը որ գգարցենք որ մեզի պիտի փրկե գուրքի վերածված արդը։ Այսինքն արցան մը Հայաստանի փրկության պատճառը պիտի դառնա։ Արցան մը Քրիստոսին, որ Քրիստոսը հոգեպես չէ կարողացած, բայց այդ արցանի միջոցով պիտի հաջողի։ Չէ որ մենք դգար արարածներ ենք Բադրիարքայր, եւ սիմբոլներու գարիք ունենք, որպեսի մեզի միշտ հիշեցնեն։
նայե սիմվոլները ուջ ունին, բայց մեծ դժգարություն ալ գբերեն իրենց հետ։ Օրինակ տամ քեզը։ Ասկե ավելի մեծ սիմվոլ գա քրիստոնյա յամը։ Ոչ։ Ասկե ավելի շատ քրիստոնյայի քնածնող փամը գա։ Ոչ։ Որովհետև ասի գա հրաժանդ կսես որ ես քրիստոնյա եղա։ Եվ քեզի գխապե սիմվոլը։ Քեզի պետք է ուշ փոխանցե, իմաստ փոխանցե, բայց քեզի գխապե։ Թուն քեզ անիգա ընելո բարսապես գկարծես որ քրիստոյա ես։ Ինքնախապես։ Դեռ որ քրիստոսի արցանը դնգենք մենք 500 մետր ուղղա։ Ես հագարակ չեմ անոր։ Խնդիրը անոր վրա վստահելով գարձել թե քրիստոնեությունը կբարձրանա Հայաստանի մեջ կամ ովևէտեղ։ Չկա այդպիսի բան։ Երեք Հայաստանի, երեք Երևանի հրաբարագի մեջ սեղան մտրած էին սրբազան, գրած էին մեծ բաստարմը, Հիսուս քեզ գսիրե, հրամե սուրճ խմե, ծրի սուրճ։ Այո։ Օրինակ, ասի չի գրնար նաև հիշեցնել Քրիստոսը, ասի չէ, աղանդավորներ էին վստահաբար, որովհետև մեր առաքելական եկեցին այդ քայլերուն չեր տար, ասեմ դժպախտապար կամ ասեմ ցավի սիրտ կամ բարեպախտապար, չեմ գիտեր, մարդիկ սեղան մտրած են, բաստարմը գրած են, Հիսուս քեզ գսիրե, ծրի կոֆե։ Մեգնալ քեզ չի գարտացած, գարձած է որ գսե Հիսուս գսիրե ծրի կոֆե։ Այո։ Հիմա, այո, հիմա այս գիրառությունը քրիստոնեական է։ Հին ժամանակներ ասոր նմանը քրիստոնյաներ գնային, աղբյուրներ գկազմեին։ Զորակներ գկազմեին։ Այո։ Այնքան հասանելի չէր։ Ուրեմն մարդը իր հոր անունով աղբյուր մշներ գտար։ Այդ նույնն է, չէ՞։ Այսինքն չիչալար, բայց Քրիստոսի սիրուն մեգը կուկա եւ գաոթե ճուրը խմածատենը։ Որ մի հոգու ես է եւ այլն։ Չկա սուրճի պետքա, ուրեմն մարդիկ սուրճ գտնեն, թեյ գտնեն եւ անոր պետք ունեցողները, գարի ունեցողները գուկան եւ այդ սուրճը կխմեն, շնորհակալություն գայտնեն պատրաստողներուն, թարքասուզ օգսեն։ Ասիկա քրիստոնեական է։ Այսինքն խաչքարերը եկեցներ շինելը մեր ավանդության մեջ կա, բայց արցանի շինությունը մեր արևելյան հավատքում հարմար չէ։ Մենք արցան չենք գործածել եկեցներն մեջ։ Մարավանդ եթե բայման գա սրբազան պատրիարք, այ բայման գա որ այդ արցանի դեմքը պետք է որոշ չափով նմարություն ունենա այսինչ այսինչյան գարուցող անստավորություն։ Շատ բարի պատրիարք սրբազան, այ իսկապես որ ցերեց ժամանակը շատ հաջելի է եւ մենք շատ շնորհակալ ենք որ այսօր այդքան երկար ժամանակ դրամատրեցիք պատրիարք սրբազան, այ մենք բոլորս ցեզ միշտ կսպասենք եւ գուզենք կոնե ամիսի մեկ անգամ մեր հյուրը լակ պատրիարք սրբազաներ, եթե ժամանակը ցեզիներ է, եւ ի վերջո, քանի որ շատ խոսեցանք նաեւ չար ոգիներու մասին, հիվանդություններու մասին եւ այլն, եթե համացայն գլակ այսօր ցեր բժշկության աղոթքով այսօր ավարտենք մեր այսօրվա հանդիպումը, եթե հարմար կնկատեք պատրիարք սրբազաներ։ Տեր Աստված, քեզի կգանչենք եւ Սուրբ Հոգին մեր բոլոր հիվանդություններուն, վերքերուն, թշբախտություններուն վրա։ Մենք գիտենք, որ Թունես ստեղծիչը, արարիչ ամեն ինչի եւ քոյության մեջ բռնողը, բժշկության աղբյուրը Թունես։ Թուն մեր հոգևոր եւ մարմնական բետկերը գհոգաս եւ անոնց մեծակույնը մեր դգարություններն են եւ մեր հիվանդությունները։ Այժմ թուն բոլոր հիվանդներուն ներգա ես Քուսուր Փոքիովդ, թբիր անոնց բոլոր ցավերուն, վերքերուն, խավարը փարադե,
ku hokit luysov vohe polor hivantere yev anons sirderun mkhit harutyundur yev mezial imastutyundur mer mechi yegats araverutyunere pajneru hivantutyunerun oknelu yev pushegu imastutyundur pushishknerun pushkuyrerun tegerun astetsutyunutun zoratsur Որովհետև կյանքը Թունես, կյանքի արարիչը Թունես։ Հիսուս Քրիստոսի սուրբ արյունով գծածկենք բոլոր հիվանդությունները այժմ։ Թուն ամենուն թբիր մեկ-մեկ և մխիթարը։ Փառքես դեր, փառքես հաղ, սամենայնի դեր, փառքես։ Ամեն, Սուրբ Խաչիվս աչեցուկս դեր, զիսովավ փրկես ես մեզի մեղած։ Եվ գեցուցես շնորհիվ օգնության իրո ամենագալ դեր Աստված մեր գեցո եւ օգնյա։ Պահպանիչ եւ հույս ավադացելոց Քրիստոս Աստված բրգիչ մեր պահյա, պահպանյա եւ օգնյա, զասկը սայոց, զեգեցի Սայստանյայց ավադացյալ ժողովուրդն մեր, ընդովանյավ սուպ եւ պատվական խաչի վտքովի խաղության, բրգյա եւ ազատյա հերևերի եւ աներևույթ շտանվույն ամենայն փորձության, սիվանդության, Եգրաշաշած պատերազմից աղկադութենը եւ ամենայն վտանգից եւ արգածից հոգվո եմ մարմնո եւ արժան ամորյակ ութիամ փարավորելս քեզ ընդհոր եւ ընսրբ հոգվույթ աշիմ եւ իշ եւ ավիդյան սավիդենին սամեն օրդնյալ ամենայն ժամ ամենայն ժամ օրդություն նորայի բերանիմ օրդնյալ եղերուքի շնորհած սուրբ հոգվույն երթակ ի խաղաղության եւ դեր Հիսուս Քրիստոս եղիցնսես ընտամենեսյան ամեն Ամեն շնորհակալություն Պատրիարք Սրբազան Հերցեզ առողջություն, արև շադություն եւ երկար կյանք կմաղթենք։ Ես ալ սեզի հաճողություն կմաղթեմ եւ գիտես որ սիրդս այսպիսի հաղորդումներում մեջ է միշտ։ Գիտեմս։ Մարմինով ալ լալեն ոյվե խնդիր չունիմ եթե արիտները ներգալա։ Այնպես որ ազատես եւ որ կուսեք եւ որ հարմար կտեսնեք Ես պատրաստ եմ ձեզ հետ Աստուծո խոսքը բաժնելու։ Բարք Աստուծո, շնորհակալություն Պատրիարք Սրբազան Հերցեզի առողջություն, արև շադություն, մինչ նոր